Շատ բարևներ ձեզ։ Ես գտնում եմ, որ մենք գտնվում ենք թուրքական օկուպացիայի տակ։ Ես գտնում եմ, որ թուրքը պղծում է Հայաստանը, թուրքը 3 տարի է պղծում է Հայաստանը, թիքեմ թուրքի ճակատի, չէ կապիտուլյանտ եթիմ, բոլոր թուրքական մեթոդաբանությունները, որ կարող եք պատկերացնել, օգտագործում են մեր դեմ, նպատակ ունենալով մեզ ամբողջապես ցեղասպանել եւ այլն, ես դրան չեմ անդրադառնալու, որովհետեւ թքած ունեմ դրա թուրք անասուն նուտրոին, թքած ունեմ քո թուրք նուտրոին, քո ֆեյք կնգա, ու քո ֆեյք կուսակցության, ու քո ֆեյք աջակիցների, ու բոլոր ֆեյք ուժայինների, ու այդ ֆեյք անասուն սատանայական շոուի։ Այսօր ինձ թվում էր, որ ես ինչ-որ sense կամ տխուր եմ լինելու, կամ ես նայում էի մեզ մյուս տարիների սեպտեմբեր 21-ի ուղերձները եւ այլն, որ սով այս եթիմ էլի, ես վիճակ է, ու իմ մոտ ինձ թվում էր, որ այսօր լինելու է ինչ-որ sense դլե yaman է ուղեղս երկելու, կամ ինչ-որ sense էլի, բայց փոխարենը Barry Lyndon everyone, Stanley Kubrick-ի նկարահանած հետաքրքիր ֆիլմը, որտեղ օգտագործվում է Շուբերտի այս հիասքանչ, ոնց որ ինքը համ պարտիզանական մաչ լինի, համ sense ինքը շատ հետաքրքիր իմաստ եւ խորհուրդ ունի, որը հետո Ստենլի Կուբրիկը sense պեղել օգտագործել Բարի Լինդոնում, ես մի քիչ այդ սյուժեն կարող եմ մի քիչ պատմել, բայց մի հատ լսեք, կապիտուլյանտ եթիմ, դավաճան աննասուն անգրագետ թուլա, այս կողերին հասանելի չի, որտեվ Թուրքի ինչ էր, որ ասում էր պարույր սևակը, և սև տարդ է պետք, որ մարմինների սև կեղտը մաքրես, այդ դու կեղտ ես հասկանում ես, որ դու կեղտ ես, ես կեզ հասանելի չի, եթիմ, մենք պետք է մեր բարձունքի մնանք, մի հատ լսեք, գժանոցը, որ ֆիլմը, այս ամի քիչ պատմելու եմ, որ սատկես եթիմ ես եմ դրելու, այդ ֆիլմը նայել ապետք, բայց դուք դեբիլ եք, կամ էլ ալկաշ եք, կամ էլ ուռած եք, կամ սաղ իրար հետ, չգիրեմ դուք ալկաշ ուռած եք, ոտև դուք դեբիլ եք, թե դեբիլացել եք, ոտև ալկաշացել ու ուռել եք, չգիրեմ, բայց ես երկը, ես երաշտություն ու այդ ֆիլմը, լրիվ քո ճանապարհն է, ես տենց երաշտություն լավ զգալու հակումներ ունեմ, զգում ես, դու սատկես ես եմ լսելու, ուղի կարասունը, այդ պիղծ ոտերովը, այդ պլասկաստոպ այդ եթիմ հալովոտ, որ երաբլուրը պղծեցիր, այն կողքի պիղծ անասուններն էլ, մարոժնի ծամող, ակնոց հակած Արմեն Սարգսյանը, բոնդ, Արմեն Սարգսյան բոնդ, սենց էլի, լավ էլի, իշքան դավաճան հայվան եթիմ կար, գնացել եք պղծելու, Barry Lyndon everyone, այդ ֆիլմը Ստենլի Կուբրիկի, ոնց ասեմ, ինքը աբիժնիկների, լուզերների աքսիոմային, այսպես մի հատ կատարելագործված ֆիլմ է, էլի, ամենահետաքրքիր ժամանակն է, որ դուք կարաք երբևէ անցկացնեք, կներեք, էլի չեմ կամից երաշտության տակ, ուրիշ ձև խոսամ, մի րոպե, վրա երթի է ենթարկում կատարելագործություն, գլուխ գործոցը, the perfection, լեզուն էլ խառնեցինք, հեսա թող տեղը կգա, լեզվով ասես չեմ խոսում սովորը, Տիլգրամն էլ միացնեմ, որ չասեն, ինչի չես գալիս, չես խոսում էր հետ,
Անպայման այս ֆիլմը նայեք։ Այս ու Dogville-ը։ Այն օրը Եվա Ադամյանն իմ հետևորդներից մեկը հիշեցրեց, բայց Barry Lyndon Barry Lyndon. Название фильма Barry Lyndon. Չէ, վերջը, չարի վերջն է, Dogville-ի մասին էլ ստեղ էլ չարի վերջը։ Ու причем Stanley Kubrick-ը շատ ավելի մեղմ է վարվել էլի վերջի հետ։ Because he had the same sense of բանելի decency. Կնայեք, այսօր լիքը լեզուներով եմ խոսացել, մի չխառնվում, այս ասաղ տեղը կգա։ Անպայման նայեք այս ֆիլմը, հրաշալի ալիգորիա է, այս եթիմ կապիտուլյանտի հակով լրիվ, ինքս դեբիլ մեռնում է, որովհետև ինքը սենց օպորտունիստների, լուզերների, որ համ լուզերը համ աբիժնիկա կյանքից, համ էլ ահավոր մեծ օպորտունիստ է։ Ինչ-որ տենց հիվանդագին մեջը բան կա, էլի սենց բզիկ կա, ինչ-որ մեկից վերցնելու, ինչ-որ մեկից ինչ-որ անհայտ ծագման վրեժ լուծելու ու անընդհատ վստահ լինելու, որ ինքը մնալու է ջրի երեսին։ Իռլանդացու մասինը 18-րդ դարավերջին, երբ որ այսպես Գերմանիայի հետ մեծ պատերազմը գնալիս լինում, թշնամու կողմել է անցնում, ամեն ինչ էլ անում, փոքր ժամանակ ծնողներից մեկի կողմից մերժված, այտենց հազիվ մազին հասցնելով ինչ որ տենց մեծացրած, անկապ ծագման, բայց շատ մեծ ամբիցիաներ ունեցող, ու տուպոյ, ու ապարտունիստ, ու ալկաժ, ու ղումարբազ, ու վաճառական, ու ստախոս, ու սեփական մեր ու հայրենիք ծախող, ընկերություն ծախող, ու միակ երազանքը, որ ինքը հավասարվի բարձր խավին, ու ոչ թե բարձր խավի այնպես որ հայերեն ասեցի, այլ իսկապես այդ եվրոպական արիստոկրատ դասին որ հպվի, ու ինքը սենց ոնց ասեմ, տզրուկի պես չամրվում է, մի այդպես արիստոկրատան տիկնոջը, որի ամուսինը նոր է ինչ-որ մահացած լինում, հսկայական կարողություն ունեցվածք ունեցած լինում, դե գալիս ասում ես քո փրկիչն եմ, ես քո չգիտեմ ինչն եմ, ես քո եսին, ոբշեմ ես քո մենքո, այդ կինը մեկ ժառանգ է ունենում այդ մյուս ամուսնուց, որը այդ ամբողջ հարստության տնօրինողն է եղել, իրեն ժառանգողն է եղել, եւ սկսում է այս երախուդեմ նայեզները, ոնց որ մեր Հայաստանը, այս եթիմը ասես նայեզների է ենթարկում էլի, դե խաբված կնիկն էլ ասենք բանն է, իրան մերժած կուսակցությունները, շշով ջուր բերող ու այն մի կուսակցությունը, որի մասին չեմ խոսում, որտեղ այսօր են իրանք ասում, որ իրանք փրկիչ են, այդ նույն լոգիկայով մի ռեյս 2018-ին են փրկել, թե ինչ, ոբշեմ, չասեմ, որ չնեղանան բան այս կոմենկո, որովհետև իրանց թքածը, այդ այնց ոնց որ ռիսկով 2018-ին թքել էին, մենք պետք է տեսնենք, որ նույն ռիսկով եթե ոչ ավել, իրանք լզում են իրանց թքածը, ես էլ այդ լզելու գործընթացը սիրատոչոր չեմ տեսել, ես տեսել եմ շարադրություններ, ինչին ես դոնել եմ երեկվա լայվը, երեկ առաջի օրվա լայվը, այստեղ ես մի հատ փոքրիկ ֆուտնոտ մտցնեմ, իզնից արտագրող իրանց կարծիքով տղամարդկանց, եւ որ ես լայվեր եմ անում, ու ձեր կարծիքով դուք այտենց բան եք, Медийная личность в Երևանի, բան տենց Երևանի կռուգներ ու Մեսյանյան ու դուք գլազոկից եք նայում, այլ ոչ թե սենց ոնց որ մնացած մարդիկ են նայում, որ աշխարհի չիմանա, որ դուք իմ լայվը նայել եք, եթիմներ, առավոտը որ հելնում եք ու լայվս կոնսպեկտ արած գրում եք ստատուս, այն մյուս եթիմներն է, որ գալի բարբաջում են իմ հասցեին իմ դիմաց կամ մեջքի հետևում, գալիս են ինչու՞ ծապ-մապ են տալիս, դուք անասուն եք, նույն Facebook-ն եմ կարդում։ Այսինքն իմ Երևանում չլինելը, այս ինտերնետի դարում չի նշանակում, որ ես քոր եմ ու ես չեմ տենում, որ դուք անասուն եք ու դուք տղամարդ չեք։ Ու вообще տղամարդու տեղը հատկապես այսօրով Facebook-ը չի։ Դուք ոնց ասեմ, Լիսիստրատի Արիստոֆանեսի կարդացեք, նայել է ալիգորիա, մի քիչ այսօր դժվար ալնելու լայվը, որովհետև ես զզվել եմ ցածր մակարդակի քաղաքական վերլուծություններ անելուց, որովհետև մակարդակը օբշի ցածր է։ Լիսիստրատին ներկայացնում է մի իրողություն, որտեղ հունական հին երկու դեմոսների քաղաքացիների տղամարդիկ սաղորը իրարից մուռ էին հանում, սաղորը իրար միս էին ուտում, սաղորը իրար միս էին ուտում, ու Լիսիստրատին կանանց մեկը որոշում է, որ ոբշում զզվցրիք թողիկ արդեն ձեր աննասունություններով,
Ամենուտրից դուս եք գալի, չգիտենք ծեծված եք հետ գալու, вообще հետ չեք գալու, կամ հաց բերելու եք, չեք բերելու, սաղորես կռվի մասին եք խոսում, սաղորը իրար տակ եք փորում։ Զզվցրիք թողիք, էս ինչ մի հատ վիճակ է։ Ու ասում են, մենք ձեզ ոչինչ չենք տալու, ասին ոչինչ։ Այսինքն տուն չգաս։ Գալուց դիվանի կքնես ու քանի որ խոսում ենք հին հունական քաղաքակրթության մասին, այն ժամանակ չկար սալոն, հյուրասենյակ առանձին, որտեղ դիվան կա կամ երկրորդ ննջարան, որտեղ կարաս գնաս քնես։ Ասում եմ, ուշում դուս ես գալի, ընդ մի հատ քար մարմարա ինչա բանա, այնտեղ շվակի տակ Ակրոպոլիսի, քաշում ես այդ քարը մարմարը, պարկում ես, քնում ես, այդտեղ ներս չես գալի։ Հաս տվող չկա, սեր տվող չկա, ոչ մի բան տվող չկա։ Ու երեխեքները քեզ չեն հարգել, որովհետև դու տղամարդ չես։ Սաղորի հետ կռիվ եք անում, զզվցրիք թողիք, մինչև չհաշտեք, մինչև այս հարցը չլուծեք, տուն չգաք։ Դա կոչվում է լիսիստրատի։ Հիմա դուք սաղը պետք է Facebook-ին լիսիստրատի արած ունենաք ու փողոցներից տուն չգնաք, հա, որովհետև տենց կուսակցություն կա օրինակ ընդդիմադիրների շարքում, այսօր սաղ Պաուչեբնիկու Եռաբլրից ինտերվյուներ են տալիս ու ասում են, որ ժողովուրդն է մեղավոր։ Ժողովուրդը պետք է համախմբվի, որ չգիտեմ ինչ։ Եթե ժողովուրդը պետք է համախմբվի առանց առաջնորդ, առանց լիսիստրատի, եզեր տիրոջ մայրիկը, դուք մեր ինչին եք պետք։ Դուք ոչ եք ազգային ժողովում նստած, դուք եք ասում, որ դուք ընդդիմություն եք։ Դուք ինչ եք ասում, որ դուք ինչ քաղաքական տարր եք, որ ինչ-որ մի բանի ընդունակություն ունի։ Թե ժողովրդի ցասում, արտնացում նկատի ունեք, որ իրանք պետք է գան ձեր ոտերը ընկնեն։ Որ դուք նոր իրականացնեք սահմանադրությունից բխող ձեր առաջնային պարտականությունը, որն է Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը պահպանելը, որը չի ենթադրում գնաս անկախությունից զրկված, թլպատված, կտրված, թլպատվելը չի, կաստրացիայի է կոնկրետ ենթարկվել Հայաստանը վիճակում, կանգնես եռաբլրում ու պաթոսային ճառեր տաս։ Այդ պաթոսային ճառը Լիսիստրատին Արիստոֆանեսի մոտ հին Հունաստանում, ասել այդ ճառը կտանես կկողես համապատասխան տեղդ, մինչև հարցը չլուծես տուն չգաս, ինչ ճառ է։ Հասկանում եք որն է տարբերությունը։ Ու ես Լիսիստրատի եմ ձեր հետ խոսում, ես 3 տարի է, ես ամբողջ կյանքում այսպես խոսացած կամ բան չկամ, բայց Լիսիստրատի է պահանջում սիտուացիան։ Ու հին հունական ու նաև հին հայկական քաղաքակրթության այդ շփումը ձեզ թույլ է տալիս հասկանալ սիտուացիան ինչպիսին է, ինչպիսին լուծում է պահանջում։ Տեղ կա Պլատոնի ռեսպուբլիկայով պետք է առաջնորդվենք, իմի ասել ենք Արիստոֆանեսի Լիսիստրատին ձեր ցավը տանեմ, որովհետև մակարդակ նիղտ։ Իտո Լիսիստրատին էլ է կոմպլիմենտ, որ ձեր հետ խոսան։ Ստատուսներ, հայրենիքը, իմ չգիտեմ ինչ, այն մեկը տրագեդիայի մեջ է, այն մեկը ողբի մեջ է, այն մեկը պաթոսի մեջ է, այն մեկը սաղ Facebook-ում են, օրս արև սաղ Facebook-ում են, սաղորը Facebook-ում են։ Ու ընդեղ թուրքը շոու է անում, քաղաքի մեջտեղում, թուրքը շոու է անում, քաղաքի մեջտեղում։ Տղամարդ կոչեցյալները իմ լայվի կոնսպեկտները ստատուս են գրում, ֆոլովերներ են հավաքում, հետո այդ ֆոլովերներն ասում են մի հատ տիլիգրամ ալիք են բացի, արի մի հատ իմ ալիքում, որտեվ ես ընդ վերլուծություններ եմ ապահովում, ստո դյալոնա պատե հունարեն ասած, արա ինչ վերլուծություն, արա Երևանում ապրող տղեն այս պահին ինչ վերլուծություն, ինչն եք վերլուծում Facebook գծում։ Հեսա Հայաստանում մարդ չի մնալու, դուք ինչն եք վերլուծում։ Ու ժողովրդի արտնանալը, ու չգիտեմ ինչը, ընդդիմություն, ոչ թե ինքը պետք է արտնանա գա ոտերը տնգնի, այլ պետք է բողոքի, դեմոսը պետք է բողոքի, Լիսիստրատի պետք է դրանց չպետք է խոսեք, ասեք հենց հիմա օր ժամ ինձ տուր, օր ժամ տեղ գործողության ռամկեք։ Ու մանդատները վայր դնել, պետք է պահանջեք։ Ոչ թե դուք իրաց տեղը հելնեք գնաք այդ եթիմին անեք, no, մեկը հելնում ասում է ես ազգային ռադիկալ ընդդիմություն եմ, ես սաղիթ փրկեմ, ես սպիտակ ձի, ասպետ զրա, մեծ տղա եմ, բան ես կոմենկոմ, ասում ես մեծ տղա ջան, դավայցի, Լիսիստրատի, Նատել տղամարդկությունը ցույց տուր, can you put your foot in your mouth, անգլերեն ասած կարաս ոտդ բերանումը դնես, անգլիացիքը տենց են ասում, այդ սիրուն խոսքերդ կարաս գործի, գործողության վերածես, այդ անգլիայը որ տենց հմայված եք, այդ որովհետև վիզ դրած իրենց ոտերը դնում են իրենց բերան, ինչ ասում են անում են, լիքը բանը չեն ասում ու էլի անում են, ցանկալի կլներ, որ դուք այդ բանով առաջնորդվեք, որ թուրքը չիմանար, բայց քանի որ շատ եք սիրում ասել, այդ ասելուսը գոնե արեք,
Դուք պետք է պահանջեք քաղաքական առաջնորդներից ու կապ չունի։ Այն արևմտամետների տակն եք պարկել, չգիտեմ ռուսամետների տակն եք, չգիտեմ ով է ձեր սրտի, բայց քաղաքական առաջնորդները, ովքեր քաղաքական հավակնություն են ներկայացնում իշխանություն, ասեն ես կարամ իշխանություն ունեմ, այլ կադրեր են ցույց տալի, ինձ միլիցեքը այսքան անգամ ծեծել են։ Դու յետիմ, եթե նոյեմբերի 9-ից մինչև հիմա անընդհատ միլիցեքի կողմից ծեծես կերեն ու ոչ մի արդյունք չես բերել, մի հատ reference արա իմ ամենաառաջին լայվում, որտեղ ես Այնշտայնն եմ ցիտում, այսինքն մարդկային ապուշությունը դա այն է, որ դու նույն բանը անում ես նույն ձևով ամեն անգամ, բայց սպասում ես տարբեր արդյունք։ Այսինքն մի բան սխալ եք անում, դու սխալները չես ուղղել, դու մնում ես նույն դասարանում։ Դու նույն դասարանում մնաս սաղուրը դասը դու պետով քեզ ծեծելու է։ Այդ նկարները որ դնում ես որ քեզ պետով ծեծել են մլիցեկը։ Նշանակում է դու դվոյշնիկ ես, հասկանում ես։ Բայց դու ինձ ասում ես, ես ազգային ժողովում եմ, ես քո փրկիչն եմ, որովհետև ես գիրազանց եմ։ Մերպես կուսակցություն եւ առաջնորդներ չկան։ Այն որ դու գիրազանցիկ ես, հələ մի հատ դավայց է։ Պահանջում եք։ Օր, ժամ, գործողություն ու մանդատները կչորտվի մայցերի պասլատ եք անում։ Որովհետև լուրջ զարգացումներ է գնում, անեն չի ուզում Լիսիստրատից խոսան, ուզում է Պլատոնի հանրապետությունից խոսա։ Մեկ էլ Արիստոտելի փսիխից, այսինքն որ հոգի է պետք, կոլեկտիվ, հոգևոր, հոգեբանական միասնականություն, որը իր ամբողջ կազմվածքով Արիստոտելից ասում է Պլատոն դառնում է հանրապետություն, որը հավակնում է կոնկրետ տարածքային ամբողջականության այնտեղ, որտեղ ինքը բնիկ ժողովուրդ ծնվել, մեծացել, ապրել, քաղաքակրթվել, Արարատ, Մարարատ եւ այլն, ու ինքը ասելիք ունի այս աշխարհին։ Այս աշխարհին, որը լիքը տարածաշրջանային մեծ փոփոխությունների մեջով է այս անցնելու։ Հեսա, այսը ոչ մի բան, դա ինչ ցիտոչկի։ Մենք կազմ պատրաստ, մեկս մյուսից մեջքի տված, կանգնած պետք է լինեք, հերիքած բզիկ զռլամաբաներով զբաղվեք, ու ձեր ճարերը մեզ հրամցնեք։ Այսօր մենակ մի լիդերի խոսքի մեջ եմ, ես գործողության ինչ-որ նշույլ տեսել, այդ նրանց չի, որ ես սերժական եմ կամ չգիտեմ ինչ, բայց Սերժ Սարգսյանն է այդպիսի կոմենտարի արել։ Այն մյուսների մոտ չեմ տեսել դրանից։ Այսինքն Լիսիստրատի տեսանկյունից, ով որ ինձ կասի կոնկրետ խոսքեր, կոնկրետ խոսք, ու կոնկրետ այդ խոսքը կգնակ իրականացնի, նա էլ պետք է լինի դեմոսի ղեկավարը, առաջնորդը, ու առանց առաջնորդ չի լինում պետականության հաջորդ փուլ անցում, չի լինում համազգային ցասում, չի լինում առանց առաջնորդ։ Դուք չպետք է սպասեք ալա 90-ականներ, որ ժողովուրդը այնքան ցնցոտիների, ֆուջիկաների, կերոսիների, պարաֆիների ու չգիտեմ ինչերի տակ մնա, որ սողա այսենց դուզ գա ինչ-որ ձմերոտ վիճակում, այսենց ատամները թափած, չգիտեմ ինչ վիճակի, որ գա ու այս յետիմին ասի հելրադդ քաշի, դուք էլ եկաք ասեք, ժողովուրդը արթնացավ, իմի ես եմ իշխանությունը։ Это не демократия, это тот же популизм։ Այդ որ դուք այտենց մտածում եք ու մտածում եք, որ դա է քաղաքակիրթ ու սահմանադրաբարը, դա պոպուլիզմ է, այսինքն նիկոլություն է։ Նիկոլությունը Թուրքիային վաճառելով պոպուլիզմ անում, դուք ինքներդ ձեզ վաճառելով եք պոպուլիզմ անում։ Առաջնորդները պետք է առաջ գան ու պետք է ասեն, ես վիզս դնում եմ հանուն հայրենիքի։ Այն ինչ որ արեցին Վազգեն Սարգսյանը, Կարեն Դեմիրճյանը եւ մյուսները, եւ իրենք անմահ են։ Նրանց օրինակը միայն կարող է ներշնչել եւ ոչ թե վախեցնել։ Մենք այդ կալիբրն ենք ման գալիս հարգելի եռաբլրից ճառեր կարդացողներ, որ թող ժողովուրդը կազմակերպվի։ Եթե ժողովուրդը պետք է կազմակերպվի, բա դու անչի վերին արտիցորեն ես ինքդ քեզ հրամաբան արել։ Կնգատ վերին արտիցորենում գնա կանգնի քո համար ելույթներ ունեցի։ Ու լավ է որ սենց պետք է խոսանք, Լիսիստրատին կարդացեք, ես իմ այս ճարտասանությունը հունական մշակույթից է գալիս, ու ես շատ գոհ եմ դրա համար, որովհետև այս շատ նորմալ խոսակցական երևույթ է Հունաստանում, որովհետև ճիշտ ինչքան շուշուտ ասես քյասարից ասես ճակատին, ասես այնքան շուտ հարցը կլուծվի։ Ես չունեմ ձեր այդ կոկետային, այդ բայց պետք չի սրա մասին այսպես խոսել, այնպես խոհել, սիցե ու вообще քայլելուց, sense կամած էլի, sense մի քիչ այսպես բան է, էլի, պատկերացրու ոնց ուխտը կքայլեր ձվերի վրայով, որ դու հայվան չեք արա։ Թուրքը եկել ցելի պակալենյա, այսպես գլխատե թափել է, երաբլերու ողբը կապել է, մինչև սաղ աշխարհ լսվում է։ Իհարկե լիդերները ում դուք աշխարհից ցիտում եք այդ ԱՄՆ Բրիտանիա բան, այդ ողբը չեն լսում։ Այսպես ալալալալա չեմ լսում, ես ոչի բան չեմ լսում, չէ, այսպես վիճակ ամոթները։ Իրանք փող են լսում, մեկ էլ նավթագազային
համակարգ են լսում հարավ Կովկասյան, որը Թուրքմենստանից Ռուսաստանը շրջանցելով պետքա վերի, Турецկի պատոկը լստի ներքևից, Սևեռնի պատոկի մամա վերևում են բանից անեն, ռուսները կայֆավատ են լինում, իրաց թվում է հեսա վсё, Եվրոպայի գազային շուկան ծնկի են բերելու, այնտեղ շուլեր վիճակներ չկա, հենց իրանց Մյուլերն է ամենաշուլերը, ու իրանք սա հարցերը լուծելու են, ասես մի հատ հարցն են լուծելու բան, Ռուսի հարևություն, նալիցո, Թուրքի շուստրիություն նալիցո, ամերիկացիքի տանեմ ծոցարավ հետ վերեմ շուստրիություն, ֆրանսիացիքի վաբշե, անած սիրուն բաժակաճարեր ասեմ, հետո քեզ գցեմ, հա, կստացի այսօր 100 տարի այն օրվանից, ինչ Ֆրանսիան, որպես Անտանտայի երկիր առաջինն էր, որ ճանաչում է Աթաթուրքի կառավարությունում, ասում է, ախպեր, քո ասած մզի համար զակոն, ինչ սևեռ ինչ բան, ու Կիլիկյան թողնում է։ Նվեր։ Այսօր Մակրոնը, որ ասում է, մենք ուզում ենք փրկել Հայաստան-ֆրանսիական նավեր, մեկ անգամ էլ փորձել բարձրանալ հայկական լեռներ, ես ինձ ասում եմ Քրիստոս կեպանագիա, էլի, որ սենց ձև չի, ես կաշմար, ես դեժավի մեջ եմ ընկել, էլի, ընդեղ Անգլիայից է գալիս բան, խոստում, մենք ցանկանում ենք Հայաստանի տնտեսական թրջկաձև զարգացման, Քրիստոս կեպանագիա, ու սենց քանի որ բոխտրոյցու լյուբիտ, մեկ է Բայդենն ա դուս գալի, ու վաբշե մենք գերիների հարցն ենք լուծելու, Քրիստոս կեպանագիա տրիտի ֆորա, երորդ անգամ եմ, որ այսքան փրկիչ կա, այս ծոցիմ, հայազգին այսքան փրկել ցանկացող կա, ու այս Իջևանյան Rejecti as loser abijniki papu artaknotsi անցքում ընկած վիճակ երկիրը որը տոնում է անկախություն ես կմեռնեմ եմ որ սենց մի վարքան եմ որ սենց ալկոհոլիկները որ գնում են բուժվելու ասում է ես այսինչն եմ եւ ես ալկոհոլիկ եմ չէ որպես սկսի բուժվել կարեք ասեք ես Հայաստանի եւ Արցախի հանրապետություններ եմ եւ հայդատ եմ ու ինձ խափից գցել են ու ես չկամ կարեք ասեք որ դուք այտենց ոնց ասեմ պետք է ընդունենք չէ որ կորցրել ենք անկախություն ազատություն չունենք որ դրանք ոնց ենք հետ բերում ոչ մի կես պրիզնատ չի գալիս ասում են սովորաբար ես տոնում եի այսպես մյուսը չգիտեմ ինչ այն մի յեթի թուլ են հելը միացեն շոյ ասար դա ցիրկը գցել է հրապարակ այ անասուն ուզում ես միած սուրկ դսոլի ուզում ես ինքդ ակրոբատ դարի կնգատ տգնոր այսպես մատերին վրա երկնքում այսպես շուրտր վենտիլյատոր տեղ անասուն մարդը սպան յեթիմներ եք հասկանում եք ու քո յեթիմուին որ կանգնել է հրապարակում իբր օй արցունք է իշնում այդ 1000-ից մեկ էլ հետո է շեֆ պովերներ սոխեր տվեց ձեռը թքեմ այդ աննամուզ ռոժանասուն յետիմ շան երեսիդ թքեմ քեզ ու անիծվեք սաղ սորտերով սաղը անիծվեք որ այդ մեր սաղ Պակալենյան տարը ջարդեք ու անունը դնում եք տնտեսական զարգացում էդ էլ է դեժավյու Մենք չենք գրնար ասբահի դրությամբ սադարելու արևմտյան Հայաստանի ազատագրման ուղղված ծեր ռազմական զինվորական ֆիդայական շարժումը, քանի որ մենք հոս Կոստանդինուպոլիս եւ Զմյուրնյո մեջ շատ աղբոր դեղյակ ենք Կոստանդինուպոլսո մեջ դեղի ունեցող իրադարձություններու եւ փոփոխություններու կապակցությամբ Մենք գրնանք սպասիլ եւ հանդուրժել, մինչեւ որ Բաղդադ Բերլին երկաթքից սկսի կորձարգելու, անոր վրան գարիք չի բերի ըլլա, որ հայ ժողովուրդը խեղճ ջուգրակ ծևով հողը մշագե իր արևմտյան Հայաստանին մեջ, շիդակ գնե թուրքական կառավարությունը, որ գարաճարգե ատխեղճ ջուգրակ ժողովուրդին հողակորդութենե գդրվի արևմտյան Հայաստանը լքե մոդենայի երկաթքին մոտ ճանապարհները, որովհետեւ ավական արդյունաբերությանը կպատկանի Եվ մենք հոն մեծ ներդրում պիտի ունենանք հայերս։ Թող դեղափոխվին հոն։ Շիդակ գնե թուրքական կառավարությունը։ Իրենց գսե գոր հիմա առաջին համաշխարհային ընկընթանագոր, ցեզի ավելի աբահով տեղ կդանենք։ Ցանկը ավելի ուրախ եւ գեղեցիկ պիտի ըլլա։ Ջանաբարները պիտի բացվին եւ դուք մեծ հարուստները շատ ավելի մեծ հարստություններով պիտի դիրանաք եւ ձեր խեղճ բնիկ ժողովուրդն շատ նոր գերբով ապրելու պիտի սկսի։ Միայն ծեր հայրենիքը բարբեցեք դադարգեցեք հաջիս, գխանքարեք գոր։ Ուսենց հայկական հարցի մաման անցած դարում այսենց հավ, դրամար են է, խելոք սիրուն այսպես բողջեքը հավակած տներից դուս են գալում, բանալները դնում են դրանտա, գնում են ավելի լավ կյանքի, բերզորի անապատներում։ Ու հիմա Երևանում այս յետիմները կանգնել քեֆ են անում, լյուբոյ մտավորական, որոտեղ մասնակցել է, դուք յետիմ անասուն եք, հասկանում եք։
Ես մերձավոր արևելքում ապրած աշխատած մարդ, ես նայում եմ, ես այլևս ձեր վրա չեմ ողբում, որովհետև դուք, ոնց ասեմ, այն ինչ որ Արցախի գլխին բերեցիք ու նույն սցենարով հիմա Հայաստանի հետ է կատարվում, այդքան դեբիլ եք, որ չեք հասկանում։ Բայց միևնույնը, քաղաքական առաջնորդ է այն գործիչը, որը հավասարապես պատասխանատու է իրեն զգում իր բոլոր քաղաքացիների համար, իր բոլոր հայրենակիցների համար, չի ասում դու ժեխ ես, դու անգրագետ ես, դու չես հասկանում, դու չգիտեմ ինչ, եթե չես հասկանում, կգնաս կմտնես այդ քո աղանդավորական եկեղեցինա կամ մյուս եկեղեցինա ու կսպասես թուրքը գա քեզ այս անգամ կրակներով չեն այրելու, այս անգամ բայրակթարներով են այրելու։ Կփրթի քեզ, մարմնիդ մասերն չեն գտնվի, այն որ հիմա մինչև հիմա Տերզորի անապատներում Արևմտյան Հայաստանում հայերի ոսկորներ է գտնվում, էդ էլ չի լինելու։ Այսինքն ոչ մի ապացույց չի մնալու, ոչ մի հետք, ջնջել Հայաստան, ջնջել Հայանում չի մնալու։ Դու որպես էլիտա, դու որպես գործարար, դու որպես քաղաքական գործիչ, դու որպես ռազմական գեներալ, դու որպես դիվանագետ, դու որպես մշակութային գործիչ, ոտով գլխով պատասխանատու ես։ Ու դու երբ որ Աստծո դատաստանի առջև կանգնես, ինքը քեզ կասի, ես քեզ այս սենց հնարավորություններ էի տվել, ինչի համար էի տվել։ Ինչի այդ մի քանի հնարավորություն առավել քեզ տվել, քան են մյուսներին։ Հա? Բրեմիա շապկի մոնոմախը ինչ է նշանակում, որ դու դա քո համար չօգտագործես, ես քեզ տվել եմ, որ դու փրկես նրան։ Ամենակուլմինացիոն պահին չմտածես քո մորթու մասին, քո էգոյի մասին, ես քեզ տվել եմ, որ դու փրկես։ Ոնց որ Նոյին տվել էր տապան այնքան մեծ, որի մեջ կտեղավորվեին բոլոր կենդանակերպերը ամեն մեկից մեկ զույգ։ Ձեզ բոլորի տվել է այդ կարողությունը, որովհետև ձեզ նշանակել է պատասխանատու։ Դրա համար ասում են, աղքատը դրախտի դռնով, այսինքն քացով բացելով է անցնում։ Իսկ հարուստի համար դրախտի դռնով անցնելը, այդ հավասարը ոնց որ ասեղի անցքին փորձես, այսինքն մոտենաս ու անցնես։ Պատկերացրեք Ծառուկյան Գագիկի իր գաբարիտներով ու ասեղի անցքը։ Դրա համար տենց պանիկայի մեջ ընկած եկեղեցիներ եք կառուցում, բայց այդ հաշիվ չի։ Իր համար իր ստեղծագործությունը կատարյալ դա մարդն է, արարածն է։ Այսինքն եկեղեցին դա մեր բոլորիս հավաքական, նախ մենք ենք ֆիզիկական այդ մարդիկ, ովքեր հավատք ու աղոթք ունեն, եկեղեցի քարի շենքը խորհրդանշում է այդ կենթանի, որ ասում են հոտ, այդ կենթանի խումբը, որը կրում է այդ հավատքը։ Եվ որ այդ խումբը չկա, ու դու օքեյ ես եղել, որ իրան տանեն կոտորացի, այդ եկեղեցին, այդ շենքը դատարկվում է, ոնց որ Արևմտյան Հայաստանում է դատարկվել։ Ձեր վերծանմամբ լրիվ թարս եք տեսնում։ Ձեզ թվում է եկեղեցին կառուցել եք դոմինանտ, որպեսզի ժողովուրդը տեսնի, ասի, այս հարուստեսի մեծ եկեղեցի է կառուցել ու ինքը համապատասխանի քո ինչ որը տենց մտաշխարին։ Այսինքն Աստծուն կաշառք եք փորձում տալ, ինքը ասում է, չէ, տենց չի։ Դու պարտավոր ես փրկել այդ ժողովրդին, որի ծոցից դուրս ես եկել, ում որ ես տվել եմ առավել հնարավորություններ, մտավոր լինի, հոգևոր լինի, ֆիզիկական լինի, նյութական լինի։ Իսկ ձեր ամբողջ վաշտը այսօր հատկապես այդ հրապարակի իրադարձությանը բոլոր ինչ են ասում խթանածներին։ Դուք ասում եք թող մեռնեն։ Դուք գիտեք, որ պատերազմ է գալիս, ես հունական պրեսայում եմ կարդում արդեն, որ պատերազմ է գալիս, ես բոլոր փորձագիտական երկրների, ես տարբեր ԱՄՆ-ի, Ռուսաստանի, պատերազմ է գալիս։ Ու դուք կրկես եք սարքել Երևանում։ Արցախում էլ էր կրկես, որ կանգնեց Եթիմ շունը, պրազնիկ արեցին, էլ աղբարներին էին բերել սփյուռքահայ, համահայկական խաղերի պատրվակով, բերել լցրել էին հրապարակ, էլ գլխարկներ էլ չգիտեմ ինչ էր, Ղարաբաղը Հայաստանը և վերջ, վերջ պրծավ, հիմա էլ Երևանն է նույնը, ու Թուրքիան շատ մեծ ստավկաների է գնում, Էրդողանը շատ մեծ ստավկաների է գնում, թե Բայդենի, թե Պուտինի հետ առաջիկայում հանդիպումներ ունի։ Ինչներիդ վրա եք ուրախանում։
այս մի օրը պրազնիկ է կանելու անցնի, այսինքն այդ կառուցած եկեղեցու շենքն է ու անցնի, բայց մարդիկ զոհվել են։ Անմեղ քաղաքացիներ տնավեր բնավեր են եղել, դուք իրանց անտուն եք թողել, դուք իրանց մինչև անտուն եք պահում, դուք իրանց չեք բժշկում։ Դուք իրեն զոհված հարազատների հերոսությունը համարում եք 0, ուզում եք սրբեք բունկեր շլուխենի ֆեյք արդյունքով, մեդինի սարկած ֆեյք արդյունքով։ Ես այդպես լիքը կլիպներ ցույց կտա, որտեղ Էրդողանը լացում է։ Դու ֆեյք անասունուհի ես, դու մարդասպան ես, դու Իսրայելի քաձ ես, անտիխրիստի քաձ ես դու։ Երեսիդ նայում եմ ու ասում եմ, այ ոնց տեսել եմ ես քեզ, ու դու գիտես, որ տեսել եմ, դրա համար հարցակվում ես էջերից վրա։ Դու անտիխրիստի քաձ ես, դու գործիք ես, դու փողի մեռած սատկած կենթանի ես, ու դու մարդը սախ կյանք, շանտաժով, սուտ ծախելով, մուրացկանություն անելով, սրան նրա գլխին սարքելով փող եք աշխատել։ Դու կեղտոտ արարածներ եք, եղկելի եք։ Ու դուք չեք մարսելու ես։ Բարի Լինդն նայեք, ու նայեք վերջը Բարի Լինդնի, չեմ ուզում ամբողջ ֆիլմը պատմեմ, նայեք, այ ոնց արտակնոցի անցքը դες արտաթորելա դեպի մեր կյանք, վսեմաշուկ քաղաքակիրթ հայոց աշխարհ, այդ արտակնոցի անցքել հետ եք գնալու։ Եթե մարդ քրիստոնյա արարածը հող էր, հող պիտի դառնա, դուք արտակնոցի անցքի պարունակություն եք ու արտակնոցի անցքի պարունակություն եք դառնալու։ Ու ով որ ձեզ արտակնոցի պարունակությունների կպնում է, ձեզ փող է տալիս, լղոզվում է ձեր հետ, ինքն էլ է արտակնոցի պարունակություն, ուզում է միլիարդ ունենա, ուզում է 0 ունենա, ուզում է մուր հանելիս լինի, ուզում է Թուրքիայի հետույքը մտնելիս լինի, ուզում է Ռուսաստանի հետույքը մտնելիս լինի։ Դուք չեք կարող այն, ինչ որ ասված է, թե կաթոլիկների, թե ուղղափառների, թե շիաների, մեր հələ չեմ ասում, մյուսների մարգարեություններում, մեր առաքելության մասին, մեր եկեղեցու մասին, դուք չեք կարա ջնջեք, այս կապիկ շոուով, դուք չեք կարա Աստծո խոսքը 0 սարքեք, որտեղ քո անտիխրիստը կասես, այդտեղ Քրիստը կգա, այսինքն քեզ կասի որտեղ է քո տեղը։ Բալ ու սատանի, հասել ենք Մաստերի Մարգարիտայի 21-րդ գլխին, պատահական էլ թիվ չի։ Դրա համար ես չեմ միանում ձեր ստատուսներին, որ դուք անընդհատ կիսվում եք, որ 30-ի մեջ 0 չի երևում, 3-ն է երևում, որ Ուկրաինայի գլխին էլ են այդպես վերել, որտեղ այնտեղ էլ են հավատքը սպանել մարդկանց մեջ։ Հարվածի տակ է գտնվում, քանի դար է արդեն արևելյան քրիստոնեությունը, որովհետև այդտեղից պետք է իրականանա մարգարեությունը։ Ու դրա դեմ առնել ոչ մեկ չի կարող։ Ու սրա մասին պետք է խոսել, ու խոսել շատ համարձակորեն, ու խոսել անընդմեջ։ Դրա համար նաև ես չեմ ընդունում, երբ որ գալիս ինձ ասում եմ, բայց քեզ լսում են, բայց դու կարում ես ինչ-որ մի բան, ինձ լսում են ու ես կարում եմ։ Որտեւ ես մենակի միտքը չեմ արտահայտում։ Միտքը, խոսքը, հոգևոր իրավիճակը ինքը շատ ավելի զորեղ է։ Որտեւ դա հոգևոր իրավիճակ է առ մարգարեություն։ Ապա մարգարեությունը, որը քանակով ու սատանայությամբ գերազանցում է, ինքը չի կարող հավասարվել այս որակի հետ, ինքը չի կարող։ Եվ իր ամբողջ խնդիրը էդ է, որ արտակնոցի անցքը չի կարող բարձրանա ու դառնա Արարատի վսեմ գագաթ, չի կարա։ Էդ է Բարի Լինդնի իմաստը։ Արտակնոցի անցք ծնվել ես, այտենց արտակնոցի անցքել սատկելու ես անգերեզման։ Դու էլ կնի կտել կամ կնի կոչեցյալը, դու են մնացած այդ հավելյալ պարունակությունները։ Գումարած են բիզնես ֆորում անող, բիզնես են անում, 90-ականներին մի կտոր պանիր, պատահաբար, բախտի բերմամբ թե պատահմամբ, ընգել է ձեր կտուցները։ Հիմա Էրդողանն էլ աղվեսն է, եկե կանգնել է, ծառի տակ կտես մի 15 ագրավով շարվել եք, այդ մեծախառուստներով։ Ու ասում ես, ես սիրուն ես երկում ագրավ ջան, ես ինչ ագրավների ես, ես ինչ խորա ես, ինչ երկ չախումբա, ես սենց երկ չեմ լսել, մի հատ երկի ծավը տանեմ, ու սաղըտ կանգնել եք հրապարակում, ասում եք կարր, ու ընգնում է պանիրը, այ հայվաններ։ Ու դուք աստվածայինը, առաքելականը, առաքինականը թողած, կանգնել եք, ասում եք, ես աղվեսին, ասում եք, այս աղվեսը աստծու կողմից ուղարկված սուրանդակ է, ինքիս չուզում սպանի,
Հեսա Բաղդադ Բերլինը կառուցեք, սա հայերը հարուստ են ապրելու։ Հո դուք եթիմ չեք։ Հենա վնգալեն M4 M5-ը Սիրիայով գալի հասնում են Իրաք, իջնում են ներքև Պարսից ծոց։ Քանի՞ա սիրիացիա դրանից օգտվում։ Ո՞ր մի սիրիացու կյանքն է լավ։ Ո՞ր մի իրաքցու կյանքն է լավ։ Ու դրանք եսին քանի տասնյակ միլիոն են։ Մի 2 միլիոն դրանցից գնա աղջիկ քաշի։ Դուք ում վրա եք ստավկա դրել, արա։ Ես այսօր կարդացել եմ բոլորի հայտարարությունները անկախության տոնի կապակցությամբ, այդ մի կուսակցությունն է, որ սենց անգիր արած, այսպես տելեմարկետինգի պես, անընդհատ շարակցում էր ժողովրդի վրա, թող ժողովուրդը հավաքվի, թող հավաքվի, հավաքվել էր ժողովուրդը ու դուք իրեն պատվազից արեցիք, հենց ձեր խումբ, այս ձեր կուսակցությունը, դուք եք պատվազից արել, ժողովուրդը հավաքվում էր ու դուք տուն էիք ուղարկում, այդ ժողովուրդը ուզում էր մտնել, մաման են բանից անել յետիմի, ու այդ ժողովրդի մեջ էին ԱԱԾ-ի սպաներ, բանակի սպաներ, ԱԳՆ-ի աշխատողներ, պետական կառույցի աշխատողներ, որոնք սպասում էին ազդանշանի, որպեսի գնան գործադիր։ Դուք սաղդ պատվածիտ եք արել, հիմա դուրս է գալի եռաբլրից, մատը տնգում է ժողովրդի վրա։ Ես մատս տնգած պահած եմ ձեր վրա, յետիմներ։ Մենք չենք մոռանում, ինչ ենք տեսել ձեր ցույցերում։ Ու դուք մինչև այդպես լիսիստրատի կարգավիճակով չբերեք չասեք որորը որ ժամի դու գլուխը դնում ես անուն հայրենիքի, ժողովրդի վրա մատը թափ չտասեք, մենք ձեր վրա պետք է մատներս թափ տանք, որ նույն ձևի անպատասխանատու ձևով 2018-ից յետիմին բերել եք, հիմա էլ ասում եք Սերժն է մեղավոր։ Ով է Սերժի դեմ հելել։ Դուք պատասխանատվություն չէիք կրում այն ժամանակ որպես ընդդիմություն կամ դիմություն կամ գլուխից ջանդամ։ Մենակ Սերժն է պատասխանատու։ Ու սաղկյանքի տարբերություն ձեզ ոչ մի այդ լիդերների կողքը չեմ աշխատել, ոչ մի համակարգի մեջ չեմ մտել, երբեք։ Ու դուք մտած ու դուք շուր գաք, երբ որ այսպես ձեր երեսին եմ այսպես ասում, ասեք որ ինքը սերժականա, ռոբա սերժականա, չգիտեմ ինչականա։ Ես եմ, թե դուք եք։ Քանի տակ եք ծալվել, մի բարույլին դնել դուք եք, պրոստը կուլմինացիոն բարույլին դնել, յետիմն է, որ այսօր հրապարակում լիալուսնից կտծրած հոգեխախտվածի հայտարարություններ են անում։ Ուզում էր զգալ նահատակների ներկայությունը, աննասունի թուլ են։ Ու տանում, որտեվ տանում են հերթական պարտության, այդ է Էրդողանի հետ խոսացել։ Հիմա ես կկարդամ մենակ Սերժ Սարգսյանի գրածը։ Ու ով որ վատանալու է, ով որ տակն անելու, ով որ վաղը վրես հարձակվելու ինչ գրողու սևցավ, ես ես ապրիորի ասում եմ, ես ես ապրիորի պասլա տարածում եմ, որովհետև ես 3 տարի եթե սաղ կրկում դուք չեք ջոգել ինչի համար այս սաղ ասվում։ Ուրեմն թքեմ ես ձեր աննասուն ճակատին, օքեյ, անցանք առաջ։ Հիմա Հայաստանի Հանրապետության 3-րդ նախագահ Սերժ Սարգսյանի ուղերձը անկախության օրվա առթիվ։ Անկախություն կերտած սերունդը, որ 30 տարի առաջ հիմք դրեց Հայաստանի 3-րդ հանրապետությանը եւ որի ներկայացուցիչ լինելու պատիվն ունեմ նաեւ ես, քաջ գիտակցում էր իր պատասխանատվությունը հայ ժողովրդի ճակատագրի եւ հետագա սերունդների առջեւ։ Այս սերունդը ազգային արժեքներ կրող, հզոր ոգի եւ երազանք ունեցող սերուցքն է, որ ամեն ինչ արեց ինքնիշխան, ազատ, անկախ հայոց պետությունը կայացնելու եւ պաշտպանելու համար։ Անկախության սերնդի ներկայացուցիչների մի մասը հանուն հայրենիքի նահատակվեց, մի մասն ավարտեց երկրային կյանքը պետականաշինության ճանապարհին իր մեծ ներդրումն ունենալով, իսկ ողջ մնացած եւ այդ գաղափարը սրբորեն կրող մի մասն էլ այսօր հալածվում ու հետապնդվում է գործող ապազգային իշխանությունների կողմից։ Հայ ժողովրդի ճակատագրի հանդեպ անտարբեր եւ անպատասխանատու ներկայիս վարչախումբն ու նրանց համակիրները կարճ ժամանակում մսխեցին այն ձեռքբերումները, որոնք անցած տասնամյակներին անասելի դժվարությունների ու մակարման ճանապարհով էին ստեղծվել։ Նրանք լրջագույն հարվածի տակ դրեցին Հայաստանի Հանրապետությունն ու հայ ժողովրդի ծանր պայքարի արդյունքում ստեղծված Արցախի Հանրապետությունը, զազրելի արշավ սկսեցին ազգային պետության եւ հայոց ինքնության պահպանման համար կարևոր բաղադրիչների՝ լեզվի, եկեղեցու, հայոց պատմության, հայ ընտանիքի դեմ։ Թշնամուն հոժարակամ ներս թողեցին անկախ պետության սահմաններից ներս Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ամեն օր ենթարկելով ստորացումների, նվաստացումների, թշնամու ու հենց իրենց գործող վարչախմբի կողմից։ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունն ու պետության անվտանգությունը խարխլված են, եւ պետության գոյությունը դրված հարվածի տակ։ Հազարավոր երիտասարդ կյանքեր զոհաբերված կամ հաշմված 44-օրյա պատերազմի, ապա շնոր կառավարման եւ թշնամու հետ կասկածելի փոխըմբռնման ու համաձայնությունների արդյունքում։
Եվ այս ամենի ֆոնին գործող վարչախումբը ցինիկ ինքնագոհությամբ գունագեղ տոնախմբություն է անցկացնում։ Իրենց կյանքը հայրենիքի համար չխնայած հազարավոր երիտասարդներին եւս ես անկախության սերունդ եմ համարում։ Փառք անկախության համար նահատակված բոլոր հայրենիքներին, ազգային արժեքներին հավատարիմ եւ ազատությունն ու անկախությունը ամեն ինչից վեր դասող հայ ժողովրդի սերուցքը չպետք է հանդուրժի արտաքին ու ներքին թշնամու այս ոտնձգությունները։ Անկախության սերունդը չի կարող եւ չպետք է պարտվի ստրկամիտներին։ Հանուն սեփական պետության պայքարը նույնն է, ինչ կյանքի համար պայքարը, որի համար մարդը չի խնայում ոչինչ։ Բախտախնդիր, ապազգային եւ ամբարո իշխանությունները լրջագույն խոչընդոտ են հայոց պետականության պահպանման ու հզորացման ճանապարհին։ Ու այս պարագրաֆը, որ ես բոլորի մոտ եմ փնտրում ու շատ քչերի մոտ տեսնում։ Արչևում ծանր, բայց եւ պատվաբեր պայքար է սպասվում հանուն ազգային արժանապատվության, հանուն սեփական հողում անվտանգ, ազատ, ինքնիշխան եւ արժանապատիվ ապրելու։ Անկախության տոնը դեռ տոնելու ենք։ Այդ ինքը ունի այդ պարագրաֆից։ Ու համախմբվել պետք է այդ պարագրաֆի շուրջ։ Կոնկրետ օրով ու ժամով, որովհետև Թուրքիան գնում է հերթական ստորագույն քայլին, ընդհուպ մինչև պատերազմ Հայաստանի դեմ։ Եվ Էրդողանը զբաղված է առևտրով թե Մոսկվայում, թե Վաշինգտոնում։ Իմ շատ սիրելի հայրենակիցներ ջան, ես ինչքան էլ սենց իմ ձևով խոսամ, իմ սենց չգիտեմ ինչ, ես ոչ մեկի ագենտ չեմ, ինձ ոչ միտեղ մի թագարեք, որտեղ դուք ձեր բզիկների, հատկապես բիսեդկա քշող տղամարդիկ, այդ բիսեդկից դուս եկեք։ Այնտեղ որտեղ ձեզ ուզում են ասել, որ միայն Ռուսաստանն է փրկություն, կամ միայն ԱՄՆ-ն է փրկություն, կամ միայն, չգիտեմ, Ֆրանսիան է փրկություն, կամ միայն Բրիտանիան։ Այդ բոլոր դաշտերում հիմա գործում է բացառապես Թուրքիան, մենք չկանք։ Մեր հասցեն, մեր ուղղությունը միայն եւ մշտապես պետք է լինի Հայաստանի անկախ հանրապետությունը, պետական ինքնիշխան իր բոլոր ինստիտուտներով։ Չկա ստրկամետ ռուսական կայսրություն, որը ցանկանում է ստեղծել նոր ստրուկներ։ 21-րդ դարի դինամիկան 20-րդինը չէ։ Հեռու մնացեք։ Անոնք արևմտահայերն իմանցնում, նրանք ովքեր Ռուսաստանը սիրում են եւ այլն, եւ ես կարդում եմ նաեւ ձեր պոստերը։ Ձեր պոստերից թափվում է ավելի շատ սեր Ռուսաստանի հանդեպ, քան Հայաստանի։ Ամերիկամետների, ֆրանսամետների մոտ թափվում է ավելի մեծ սեր Ամերիկայի եւ Բրիտանիայի եւ Ֆրանսիայի հանդեպ, քան Հայաստանի։ Երբ որ Հայաստան մտածեք, դուք կարող եք տեսնել այն գեոքաղաքական հետաքրքիր շարժերը, որտեղ են մնում տարածաշրջանում, եւ դրանց ֆոնին, ինչպիսի հետաքրքիր բանաձևերով մենք կարող ենք բոլորին էլ բերել մեր դուռը։ Ես չեմ սիրում բախտախնդիր, ինքնահռչակ, փորձագետների, նորելուկների այս նոր մորեխավասքը, որովհետև շատ-շատերը մեծամասնությունը, որ 2018-ին Նիկոլ են բերել իշխանության եւ գեոքաղաքականագետ չեն, դա մեկ կատեգորիա է, մյուս կատեգորիան, որ գործում են բացառապես ռուսական ուղեղային կենտրոնների, ամերիկյան ուղեղային կենտրոնների, բրիտանական ուղեղային կենտրոնների հետ, նրանք անկախ չեն։ Ձեր կարծիքները, երբ որ դուք փաթաթում եք մեր ազգի գլխին, դուք անում եք որպես ստրուկ, որպես վախկոտ։ Մեր բոլորիս ենթագիտակցականը, գիտակցականը, հոգևորը, մտավորը, ֆիզիկականը պետք է ուղղված լինի բացառապես Հայաստանի շահերի տեսանկյունից փոխհարաբերվելը բոլորի հետ։ Այդպես վարվում է Թուրքիան, եւ դուք տեսնում եք ինչպիսին է Թուրքիան, տեսնում եք տարածքը, տեսնում եք պոտենցիալը, տեսնում եք հնարամտությունը։ Թուրքիան իր առևտրային դիվանագիտական մոտեցումներով ստիպում է իսկապես որպեսի մեծերը հաշվի նստեն իր հետ եւ փոխում է դիվիդենդներ եւ այնպիսի դիվիդենդներ, որոնք առաջացնում են շրջադարձային փոփոխություններ, գեոքաղաքական մեծ փոփոխություններ, որովհետեւ այդպիսին է մեր աշխարհագրական դիրքի բնույթը։
Սա էլ եք շատերդ կոպիա անում, այս մտքերը շատերդ կոպիա եք անում, ես խոսել եմ սրա մասին, ես անընդհատ հղում անում եմ, առաջ չէի անում, որ ես ասել եմ, ես նշել եմ, բայց քանի որ արտագրողները շատ են, ու նաև իբրև թե շատ մեծ լսարան ունեն, բայց ես տեսնում եմ, որ լիքը բոտեր եք լցնում, մի արեք, հիմա դրա ժամանակը չի, Ես սրանք չեմ բացատրում, որպեսի ինչ-որ ես իշխանության գամ, կամ ինչ-որ մի կուսակցություն, սա վերցնի ինչ-որ եսի մինչ սարքի, սա մեր բոլորինն է։ Սա 21-րդ դարում ապրող քաղաքացուն հարիր գիտելիք է, որը պետք է հասանելի լինի բոլորիս ենթագիտակցականում դրված հանուն Հայաստանի շահերի տեսլականի, հարաբերվել մյուսների հետ այնպես, որպեսի քաղել առավելագույնս օգուտ։ Այս իմ մասնագիտականն է, ես ես ներկայացնում եմ, ես սրա վրա ինքնահաստատվելու խնդիր չունեմ, եկեք հայրենիքը փրկենք ազատենք, հետո ով որ այդ տարիքումա որ պետք է կաստում շալվարը հագնի, ընկնի մեյդաստեղ ասուլիստա, այնտեղ չգիտեմ ինչ անի, այնտեղ պրեզենտացիա տա, այնտեղ եսի ինչ, կգնաք կանեք։ Հիմա լիսիստրատի, հիմա պրեզենտացիա անելու ժամանակ չի։ Հիմա հայրենիքը փրկելու ժամանակ է։ Հիմա արկածախնդրության ժամանակ չի։ Դուք այս սաղ դնում եք արկածախնդրության համար։ Ցույց եք տալիս իբր լսարաններ ունեք, դուք չունեք լսարաններ, որովհետև օրիգինալն էլ դուք չեք։ Ու այդ մեդիա միջոցներն են, որ ձեզ տարածում են, հարգելի մեդիա միջոցներ, ձեզ էլ եմ հղում անում, օրիգինալը միշտ ավելի լավն է։ Միխայել Բուլգակովի ասած չի լինում սաղմոն երկրորդ թարմության, լինում է մի տեսակի թարմ սաղմոն, օրիգինալը մի հատ է լինում։ Ու ես չեմ թողնի, որ ճղճիմացվի ու խեղվի այս ամբողջ կոնցեպտը, որ ես ձեզ ներկայացնում եմ։ Ես ձեզ կարող եմ ներկայացնել հենց այսօրվա դրվագ թուրքական դիվանագիտությունից, որ դուք հասկանաք, որ այն ինչ որ դուք ասում եք, որ չի կարող լինել բազմավեկտորություն, հենց բազմավեկտորությունն է, որ պետք է իրագործվի, որովհետև մեծ մերձավոր արևելքը իր աշխարհագրական դիրքով, իր գեոքաղաքական նախադրյալներով միմիայն այդպիսի մոտեցում է պարտադրում, դա ամենառացիոնալ ճիշտ մոտեցումն է։ Այդպես գործում է Իրանը, այդպես գործում է Թուրքիան, այդպես գործում է Իսրայելը, այդպես գործում են Հորդանանը, Եգիպտոս Էմիրատները, մյուսը, այդպես պետք է գործենք մենք, եթե ուզում ենք գոյատևենք, իսկ մենք պետք է ուզենք, որովհետև Հայաստանի Հանրապետության սահմանադրության համաձայն բարձրագույն արժեքը մարդն է, այսինքն մեր յուրաքանչյուրիս ֆիզիկական լինելը, այդ չզոհաբերվել է հանուն ինչ-որ եսիմ որտեղ սավառնող, զվռնող ինչ-որ իդեայի, անկապ տեղը, հանուն ոչնչի։ Ուրեմն մենք այնպես պետք է համակարգենք մեր մտածելակերպը, որտեղ յուրաքանչյուր հայիս ֆիզիկական լինելիության խնդիրը, լինելը, չզոհվելը, չմեռնելը, չսատկվելը, չկոտորվելը, պետք է լինի բոլորիս կոլեկտիվ եւ անհատապես վերցրած պատասխանատվությունը։ Մենք չենք կարող ինչ-որ երազական խոստումների դիմաց, ինչ-որ երազական Ֆրանսիայի ԱՄՆ-ի խոստացած, եթե մենք ռուսներից վազ անցնենք իրանցուն, այս ինչ անենք, իրանք մեզ մի օր կարող է թողնեն, մենք Արաքսի ափից են կողմը անի հինավուրց ավերակները ներգրավող Արարատի փեշին, ինչ-որ անհայտ ստատուսով հողատարածքում մի քիչ վարենք ցանենք, բայց դրա դիմաց պետք է ամբողջ Արցախը հանձնենք։ Չի կարելի զոհաբերել սեփական ունեցած հողը հանուն գոյություն չունեցող ինչ-որ խոստման, որը թղթի վրա ամրագրված չի, որը երկաթյա զրահատեխնիկայով, օդուժով, մնացած երևույթներով ապահովագրված չի, եւ ոչ ոք չի կարող քեզ գալ եւ նախապայման դնել, ոչ ոք չի կարող քեզ գալ, գիտես ինչ կա, մինչեւ Արցախը չտաս, մինչեւ ռուսին չհանես, մինչեւ այս կոմենկոմ, ես քեզ զենք չեմ կարա տամ, ես քեզ էսի չեմ կարա տամ, ես քեզ էսի բանը չեմ կարա տամ, ոչ մեկ իրավունք չունի քեզ գասի։ Սյունիքը տուր, Արցախը տուր, ես նայեմ տեսնեմ Արաքսի այն մյուս ափից քեզ մի բան կարամ տամ, թե չէ։ Կասես չէ, դու այնի նախ տուր, հետո մենք կխոսանք Արցախից ինչ են կարում քեզ տանք։ Մի հատ տուր այդ բանը, այդ հատվածը Արաքսի ափից են կոմ, սուվերեն տարածք չես տալիս Հայաստանի Հանրապետության, ասում ես միջազգային ինչ-որ ռազմական մոնիտորինգային խմբի կողմից ապահովված անվտանգային համակարգով թույլ ես տալիս, որ հայեր գան այստեղ բնակվեն, ինչ-որ բան կառուցեն, բայց ստատուսը պարզ չի ու հայը չի կարա զինված լինի, նո, ես այս չեմ խաղում, եկեք ուրեմն դուք դարձրեք ՀՀ սուվերեն տարածք, եկեք չգիտեմ ինչ, էս էլ սենց, էս էլ նենց,
ու լիքը շենքեր կառուցեք են մարդկանց համար ու աշխատատեղեր բացեք են մարդկանց համար ում դուք գտնում եք որ չպետք է Սյունիքում, Գեղարքունիքում ու Արցախում ապրեն, որտեղ ձեր ինչ որ բանի խանգարում են, որպեսզի այդ մարդիկ գան այդտեղ կարողանան ապրեն, հետո որ կգան, կապրեն, իրանց լավ կզգան, մենք կտեսնենք, որ դա տնտեսապես եկամտաբեր է, թուրքն էլ ուրիշ է, դեմոկրատ է այս կոմենքով, մենք կմտածենք, Արցախից ինչ որ բան տալիս ենք, թե չէ, Սյունիքից ինչ որ բան տալիս ենք, թե չէ։ Ով ասել, որ սենց ափալ-թափալի մեջ պետքա վեր կենենք ու եսի ինչ անենք։ Ու ես շատ հստակ եմ հիշում 2018-ին փողոց փակած իմ Պրադվինուտի ընկերների պատասխանները, երբ որ ես ասում եմ, այս ամեն ինչը Արցախի համար է կատարվում, Արցախ ասելով նկատի ունեմ, Արցախ չունեք անվտանգային որևէ երաշխիք, ոչ ոք ֆիզիկապես չի գոյատևի Հայաստանում, եթե չկա Արցախ։ Դրա համար քարտեզին է պետք նայել, հասկանալ ինչ է իրենից ներկայացնում Լեռնահայաստանը, Արցախը, ինչ է նշանակում առհասարակ սահմանների անվտանգության ապահովման գոտի, որը ընդ որում Իսրայելի պետության երկու հիմնական անվտանգային դոկտրինաներից մեկն է արտաքին։ Մեկը այդ սահմանների անվտանգության ապահովման համար անհրաժեշտ այդ բուֆերային գոտու կոնցեպտն է, մյուսը, որ ամբողջ մերձավոր արևելքում որևէ այլ պետություն իրավունք չպետք է ունենա միջուկային զենք ունենալու կամ դեպի միջուկային զենք տանող միջուկային զարգացման ծրագրեր ունենալու։ Ու մենք պետք է հասկանանք, որ բնաջնջվող ու բնաջնջման վտանգի տակ գտնվող ազգի միակ գոյաբանական շանսը, որ ինքը կարա դառնա պետություն, դա այն նման կոշտ լեզվով սահմանելն է իր անվտանգության, ֆիզիկական անվտանգության պրիորիտետները, որը ոչ մի միջազգային նորմատիվ ակտ չի խառնում, հա, չի խանգարում ոչ մեկին, հա, եւ մենք ինքներս բազմավեկտոր քաղաքականություն պետք է վարենք։ Ես ասում եմ, որ Արցախի համար 2018-ի փողոց փակածին Պրադվինուտի ընկերները ասում են, չէ, մենք սա անում ենք սոցիալ-տնտեսական ու չգիտեմ ինչերի համար։ Այդ ուռճացված անվտանգային խնդիրը։ Այդ ինադու են ասում թուրքը նայում ուրախանում է։ Տենց բան չկա։ Այս որ դարն է, որ թուրքը պետք է գա հարձակվի։ Մենք չենք կարող զոհաբերել անվտանգության դոկտրին հանուն սոցիալ-տնտեսական արդարության հաստատման կամ ժողովրդավարության։ Մեկը մյուսին չի բացառում։ Այդ սորոսական անասուն կոնցեպտն է, вообще նեոլիբերալ ֆաշիզմի անասուն կոնցեպտն է, ոնց որ այն ժամանակ աբորիգեն ազգերին գնացել ինչ որ տենց բան են ցույց տվել անկապ, հա, հետո իրանց հողը վերցրել են։ Հիմիկվա այս դարի այդ անկապությունը այդ է։ Գալի ասում են, քեզ անվտանգություն պետք չի, ես ուզում եմ քեզ ժողովրդավարություն սարքեմ, ինձ խանգարում է քո անվտանգային համակարգը։ Ինչ էր ասում են Եթիմ Լարա Ահարոնյանը, որ հայ տղամարդիկ պատրիարքալ, միլիտարիստ ու չգիտեմ ինչ են, պահպանողական են։ Դրա համար է պատերազմ կամ պատերազմի վտանգ թուրքերի հետ։ Դա ասում էր ուղղակիորեն նկատի ունենալով բանակին եւ հատկապես ուղղակիորեն նկատի ունենալով Արցախի պաշտպանության բանակին։ Ով է ասել, որ բանակ չպետք է ունենաս, եթե ուզում ես ժողովրդավար երկիր լինել։ Եթե այդ Թավշյա Պրադվինուտիների ամենա, ինչ ասեմ, սրբության սրբոց երկրները, որոնք իրանց կարծիքով ժողովրդավարություններ են, ԱՄՆ, Ֆրանսիան, Գերմանիան, Բրիտանիան վերցնենք, իրենք չունեն անվտանգային համակարգ, իրենք առանց բանակ ժողովրդավարություն են, իրենց պետություն պետք չի, ընտանիք պետք չի, հավատք պետք չի, ոչ մի բան պետք չի, իրենք տուպը պրոստը ժողովրդավար են, այդ երկու կոնցեպտները իրար չեն հակասում, ով ասել, որ դու անվտանգությունդ պետքա զոհաբերես, որ ժողովրդավարություն համարվես, կամ ընդհակառակը։ Ու խոսում են հիմա էլ ասում են ԱՄՆ հանուն միջազգային այսպես բախման չգնալու Չինաստանի հետ թեժ պատերազմի չբռնկվելու եւ այլ, ես սիրում եմ այդ մեդիա թրիկները, էլի, այդ սիրում արևմտյան հասարակությանը մեդիա միջոցը, որ ուզում է անպայման ներկայացնի, որ արևմուտքը ինքը տենց ժողովրդավարություն, բանցիկի շմայցիկի մարդկային մարդու իրավունք բերող, այսպես էլի, բերում կոնֆետ է բաժանում։ Բայց հետաքրքիր է այդ կոնֆետի իմաստը, հնդիկները տես ծիսական պարեր ունեն ու միշտ այդ պարերի մեջ ներկայացվում է այդ բառատանաթյամի մեջ դու ներկայացնում ես ինչ որ աստված գալիս է ու տալիս է բան
Կոնֆետներ բանա բաժանում, բախտա բաժանում սենց, երջանկությունա բաժանում, ու ես միշտ խնդում էի այդ բարին սովորել եմ դասական հինհնդկական պարենքը հետարքիր մաթեմատիկական համակարգա իրականում, մարդուն մաթեմատիկա է սովորացնում, в общем, ու երկու պալուշարյաների տենց հավասարակշռություն, բահարատան աթյամա կոչվում, հրաշալի բանը, բայց այնտեղ ուսած ցույց ես տալիս էլի Գանեշան եկավ, այդ Լաքշմի տղենա, Շիվայի, в общем, բանա գլուխը փղից է, հերը պատերազմից եկել, ասել է ուսում երեխեն եմ, որ բանը չի սպասել կնիկը պատասխանի, դեր գլուխը կտրել է, հետո ասել հայվան քո տղեն էր, այդ կտրած գլխի տեղը բերել է փղի գլուխ է դրել, ու տես մեծ փղով գլուխ Գանեշան է, ու ինքը տենց ամենա երջանկություն ու բախտ բաժանող Աստվածն ասեց, ու սենց ցույց են տալիս էլ, ինքը սենց ման է գալիս ժողովրդի մեջ, հա, ու իրանց բոլոր Աստվածները ինչ որ մեքենայի վրա նստա, ինչ որ մի բան իրանց պետք է տանի Որտեվ Զապարլոյա, որ ինքը քայլելով գնա, այդ էլ ձեր քայլող Մախատմա Գանդիի հեքիաթը էլ, այնտեղ էլ են պրոտիվոպաստավի, այն որ չխորանա, ինքը մկան վրա նստած է տենց ման գալիս, մկան վրա նստած մի հատ ջայլ տղամարդ փղի գլխով էսքան, օքեյ, ու ես այդ պետք է պարեմ էլ, երբ պետք է ցույց տամ պարի մեջ, ու ինքը բաժանում է երջանկություն, ու երջանկություն այդ հնդկերենով այդ պարի մեջ երգվում է բան, փուջա է բաժանում, փուջ էլի սենց էլի, լրիվ սենց փուջ Գալի փուջա է բաբա, ես կմեռնեմ, հա, սերիալ նայողները կգան, հա, բա որ պարեմ բաբա, փշի, սենց էլի, գապան իրա երգեմ կմեռնեմ, anyway, այսինքն, մենք պետք է հասկանանք, որ այդ երկրները, որ մեզ փուջա են բաժանում, այդ փուջան ադալժանյա չի, այդ փուջան ցույց է տալիս ինչքան փուջ ենք մենք, իրանք մեզ պարտք են հայրենիք, Իրանք Աթաթուրք են ճանաչել, իրանք Սևրը թաղել են, իրանք չեն կռվել, բոլշևիկներին էլ են իրանք ստեղծել, երիտ թուրքերին էլ են իրանք ստեղծել, Աթաթուրքին էլ են իրանք ստեղծել, հետո երկուսին հանել են իրար, ասեն իրանք իրար միսկուտ են, հետո Հիտլերին են ստեղծել բոլշևիկների դեմ, հիմա էլ ես ետիմին են ստեղծում Ռուսաստանի դեմ, Ռուսաստանում իրանք հլ դրել են հավի տեղ, Իրանց թվում է, իրանք հլը, ես է տեսնում եմ, իրանց մեջ կա այդ նույն բանը, որ ես անգլիացիների մեջ եմ տեսել, որոշ չափով իտալացիների մեջ, բայց մի քիչ թեթև դոզայով, անգլիացիների մեջ է շատ արտահայտված, the imperialism, the were an empire once upon a time, իրանք տենց տիպը ով կարա ինձ խաբել, ես տենց բան, ով կարա ինձ գցի բան, տենց բան կա, ինքնախապկան կա, տենց համակարգ է, իրանք տենց մտածում են, այդ պետք է հասկանալ ԱՄՆ-ն իրականում սուբպադրյատչիկա ընտրել Աֆղանստանում իր գործողությունները առաջ տանելու Թուրքիային եւ բամբարարամ, surprise, Էմիրատներին։ Շատ հետաքրքիր է։ Ինչի կապակցությամբ հետաքրքիր էր, որ այս շաբաթ Չինաստանը եւ Ռուսաստանի Դաշնությունը Աֆղանստանի վերակառուցման ֆորում կազմակերպեցին, հրավիրելով Պակիստանին եւ Իրանին։ Ոչ Թուրքիային, Պակիստան եւ Իրան։ Այսինքն հստակ դրվում է ոչ նատոյական ներկայությանը Աֆղանստանում, բայց սա դեռ ամբողջական առճակատում չի։ Հիմա Թուրքիան եթե մնար ինքը միայնակ Աֆղանստանում, ապա իսլամական տեսանկյունից աֆղանների դա ներկայացումը որպես մենք ասել ենք ոչ նատոյին, դու նատո ես։ То есть Էմիրատներին բերում է որպես թզի տերև, ասում է չէ, այս մուսուլմանական կոնցեպտ է, տղեկ։ Ու շատ հետաքրքիր թուրքական լոբբինգ է գնում։ Հիմա համ Պուտինի հետ պետք է հանդիպի համել, հիմա Բայդենի հետ է հանդիպում այդ եթիմ շունը։ Ու ես ես ներկայացնում եմ մերձավոր արևելյան հետաքրքիր բազմակենտրոն, հա, բազմավեկտոր դիվանագիտական գիծ։ Այսօր այսպես կողքի դրել եմ ու կարդում եմ, որովհետև այսօր Թուրքիան հայտարարել էր, որ Ղրիմում կատարված քվեարկությունը անվավեր է։ Ու արդեն ես տեսնում եմ Ռուսաստանի արտգործնախարարությունը սենց աբիժնիկ հայտարարություններ է սենց անում, այս կոմենկոմ, ցավ են հայտնում, որ տենց է եղել, հələ որ ատամ ցույց չի տալիս Ռուսաստանը, բայց նաև այսօրվա փոխանակումների մեջ երևում է, թե ինչքան թափ է հավաքել Թուրքիան։ Այսինքն 5 տարի առաջ հնարավոր չէր պատկերացնել, որ Թուրքիան ու Ռուսաստանի Դաշնությունը արտգործնախարարությունների մակարդակով մենք կունենանք այսենց հավասարազոր ուժերի դիալոգ։ Թուրքիան ավելի տկար էր։ Այսօրվա լեզվամտածողությունները երկուստեք ցույց են տալիս հավասարազոր կողմեր ու ցույց են տալիս, որ ռուսական կողմը անակնկալի է եկել։
Թուրքական լինիան լոբիստական սկսեց պաշտպանվել ադրբեջանական խմբերում, այնտեղ ղազախական խմբերում եւ այլն, հայտարարելով, որ բա գիտեք քանի երկիր չի ճանաչել Ղրիմում տեղի ունեցած այդ ընտրությունները։ Ուզում են ուրիշ տեղ տանեն։ Բայց ուրիշ ոչ մի երկրի հետ Ռուսաստանի Դաշնությունը այսքան սիլիբիլի չի արել։ Ու սիլիբիլին անում են այն նպատակով, որ իբրև թե հեսա Ռուսաստանը դուրս է գալիս, բարև ձեզ, մերսի, որ միացաք, հեսա դուրս է գալու ՆԱՏՕ-ից, ՆԱՏՕ-ին պասլակ անելու, հիմա նաև այդ նույն ձևով Ռուսաստանում քննարկում են, որ Ֆրանսիա, ԱՄՆ հակադրությունը, այս ԱՄՆ, Ավստրալիա, Մեծ Բրիտանիա, ռազմական նոր ուժի ստեղծման Չինաստանի պայմաններում Գերմանիայի ու Ֆրանսիայի դեմ գնալով, բան չէ, պրոստը տենց internal cuisine Իրաց թվում է վсё, հեսա խարխլվելու է։ Իրականում ինքը խարխլվելն լավ չի, որովհետև ինքը առանց պատերազմի չի լինելու։ Իսկ բոլորի մոտ հիմա ռազմավարություն է դրած, որ պատերազմի չլինի։ Կարա լինի պատերազմից 5 պակաս, կարա լինի սողացող պատերազմ, կարա լինի ինչ-որ մի ուրիշ տեղ հագնեն, օրինակ Հայաստանում։ Ու կհագնեն։ Այդպիսին է իրանց գործելավոճը այս դարում։ Ինչի դեպքում դու պետք է այնպես փակվես, այնպես ամրանաս, որ ասես ոչ իմ տարածքում, ձեր բազարը տարեք ուրիշ տեղ։ Այսինքն մենք դարել ենք միջազգային քաղաքակրթության այդ աշխարհակաղակական ուժերի տեսանկյունից, մենք դարել ենք ինչ են ասում, շենքի հետևն ենք դարել։ Այնտեղ որտեղ աղբանոցներն է, այնտեղ որտեղ բեսպրիդելի ինչ-որ տես զոնա է, լքված, բարոյա լքված, ինչ-որ լքված գործարան, որտեղ հավաքվում են մեծերը, ու в общем իրար ոչ կուլտուրական սաղ բազարները, ռազմորկեքը, դանակ քաշոցի, կրակոց, քֆուր քյաֆար, սաղ ընդեղ է տեղի ունենում։ Մենք չպետք է թույլ տանք, որ մեր երկիրը դրանից լինի։ Ու տեսեք, այս հայտարարությունը Թուրքիան անում է Էրդողանը Նյու Յորքում պետք է ճարկարդը Ամերիկա է գնում, ԱՄՆ-ի հետ բանակցություններ պետք է վարի, միևնույն ժամանակ ամբողջ թուրքական լոբինգը աշխատում է համ Մոսկվայում, համ Լոնդոնում, համ Վաշինգտոնում։ Հայկական լոբինգ որպես այդպեսին չկա, որովհետև դուք թավիշ եք բերել իշխանության, որը որոշել է, որ լոբինգով դիվանագիտությամբ չպետք է զբաղվենք։ Ասել է 0 կետ ու դարձել է 0։ Այսինքն այդ որ դուք ասում եք ինչի այս երկիրը էս չարեց, ինչի այդ երկիրը այն չարեց, այս կոմենկոմ, այդ որովհետև մենք բացակայինք, մենք չկանք։ Ոչ ոք մեզ պարտավոր չի, բայց մենք կարող ենք այլ իշխանություն ունենալով իրենց պարտավորեցնենք։ Դա պարի դա времени ես ամեն ինչը կարատևի։ Հետո երբ որ արդեն լրիվ սենց ապաշխերա կոտորած եղավ, նոր կարող ական ինչ-որ բան անեն, ոչ դրանից առաջ։ Ու հայլային տարբեր բաներ եմ կարդում, 2 հոդված, ռուսական, ուրեմն փորձագիտական պոլիտեքսպերտ, այդպիսի պորտալ կա հետաքրքիր, ինտերվյու է դրած, գրած нужно покупать турецкий депутат о российских комплексах С-500. У интервью гном Россия не должна воспринимать сотрудничество Турции с Украиной и США как угрозу. Отношения с Москвой намного теснее, чем с Киевом. Анкара настроена развивать коммуникацию, в том числе в обороне, заявил в интервью политэксперту турецкий депутат Камиль Айдын. Президент Турции Реджеп Тайип Эрдоган отправился в Нью-Йорк для участия в 76-й сессии Генассамблеи ООН. Кроме того, в понедельник в Нью-Йорке напротив штаб-квартиры ООН откроется 36-этажный турецкий дом. Это будет первая поездка Эрдогана в США после двусторонней встречи с президентом Джо Байденом в июне. В преддверии его поездки 17 сентября дипломаты Турции и США обсудили стабильность американо-турецких отношений и возможности для углубления сотрудничества. Обсуждались вопросы Сирии, Афганистана, Восточного Средиземноморья, Южного Кавказа, Средней Азии, Дальнего Востока и Африки. Стороны договорились продолжить регулярные политические консультации, говорится в сообщении Госдепа. У Инчемберель. Что изменилось в отношениях Турции и США, как Анкара смотрит на проблему Афганистана и почему считает, что учение НАТО в Черном море не должно раздражать Москву. В большом интервью политэксперту рассказал зампредседателя партии национального действия Турции Камиль Айдын. Այսինքն ինքը ստեղ տալիս է ռուսական լոբիստական այսպես սախկրուգներում էսեր ֆռում այսօր բոլորը սենց հարթում է այս 400-ից ասում եմ մենք կարող է ասել ենք Ղրիմը ձերը չի այո իհարկե դնելու եմ սիլկան բոլոր սիլկաները ես միշտ դնում եմ
բայց միևնույն ժամանակ ասում է, ինչ է ասում։ Էս էլ այս 500 ենք տալիս։ Իրանք անընդհատ գտնվում են առևտրի մեջ։ Որովհետև դիվանագիտության մեջ մաքսիմները միայն օգտագործվում են, որպեսզի դու մաքսիմալ շահ քաղես։ Դու չես կարող ասես գնամ պարկեմ սրա տակ, ինձ полностью լավ կլինի։ Գնամ պարկեմ նրա տակ, ինձ полностью լավ կլինի։ Դու պետք է ունենաս բազմավեկտոր քաղաքականություն։ Այն ինչ որ այսօր ոստիկանության կողմից ծեծուտվող Զարուհի Փոստանջյանների դեմ, այդ ինչ որ ազգային բևեռակոչուն կամ ինչ իրականում Սորոսի ծռեր տերորիստ յետիմների տակ մտել եք չեմ հասկանում ինչի եք մտել մնացած ձեր հայրենակիցներին էլ ատում եք ինձ ռուսի ագենտ եք անել յետիմավարի եւ որ ձեզ ղեկավարում է մի հատ յետիմ որը ՀՀ դեսպան լինելով գնացել ծախվել է Կանադային ոչ մի ուրիշ երկիր այդպես ծախված շան իրան լիզեր չի դնում այդքան հարիվ եք Այդ որ ասում էիք, Սերժի պրոբլեմը այն է, որ ուզում է մի քանի աթոռի նստի, բազմավեկտոր պետք չի լինել։ Մարդ, ով նստած է Հայաստանի աթոռին, բոլորի հետ պետք է հարաբերվի։ Մենք ամենամիջազգայնացված ազգն ենք։ Մենք ունենք ամենամեծ դիասպորան։ Հայաստանում ավելի քիչ մարդ է ապրում, քան դիասպորայում։ Ամբողջ աշխարհով մեկ։ Այդ որ ասում եք Սփյուռքի պոտենցիալը, որը իրականում Էրդողանի կաշմարն է, գշերվա էրազն է սաղ թուրքերի։ Ինքը ամենամիջազգայնացված, գլոբալիզացված երևույթն է։ Մենք ամբողջ աշխարհով մեկ ապրող ազգ ենք։ Մենք չենք կարող մոնովեկտոր լինենք, հասկանում եք։ Վազգեն Սարգսյանի ասած մեղրին աշխարհի ուժեղներին մեր դուրը բերողն է, մենք այդ պետք անենք, իրանք են մեր մոտ գալիս, ոչ թե մենք պետք է իրանց մոտ գնանք։ Ոնց որ ձեր 2018-ին բերած յետիմը Զարուհի Փոստանջյան ջան, այնտեղ Դաշնակցություն ջան, այնտեղ ԲՀԿ ջան, այնտեղ մնացած մեծահարուստներ ջան, որ այսօր ընդդիմություն էի գյանում թե, այդ մյուս դաշինքի մեջի ուժեր, որ Սերժ էիք մերժում։ Այդ Ռուսաստանի տակ, որ ուզում եք մտնեք, այդ Ռուսաստանը ուզում է, որ դու իր տակ մտնես, նայել եք ինչ կարգավիճակում է ուզում, որ դու գալիս եք ստեղ եք մուրում Հայաստանի անունից, այն մի թայֆեն է գնում է ընդեղ է մուրում Հայաստանի անունից, ձեզ ով է իրավունք տվել, որ մուրակ։ Եթե մենք Սյունիքը Արցախը պահելով ստիպում ենք, որ իրանք գային ու մուրային, ոնց որ 2016-ի ապրիլյանից հետո Ալիևն էր մուրում մյուս երկրներից, որ ամբողջ թրքադրբեջանական լոբիստական փողերը ծախսել էր, նավթը ծախսել էր, խավիարը ծախսել էր, չգիտեմ ինչ էր արել, բայց լաց էր լնում, ասում էր ինձ ստիպում են ճանաչել Արցախի անկախությունը։ Ու դուք հիմա որպես արդարացում, նույնիսկ հիմա դուք օգտագործում եք ինչի ժամանակ Հայաստանը չճանաչեց Արցախի անկախությունը, այն որ ինչքան ուզում ես միջազգային իրավունքի տեսանկյունից բացատրի, ոնց ուզում ես բացատրի, ձեր պունկտ начало, հա, այն հունարեն ասած մի հատ ասա տենա որտեղից ինչ ես մտածել, որը տեղից եկել հասել ես մտածում։ In the starting point։ Անդեղից որ դուք սկսում եք մտածել, այդտեղ բանն է, Սերժ մերժելն է։ Ձեր մոտ դոկտրինը, որից բխում են մնացած բաները, ապրիորի ասելն է, որ Սերժ եք մերժում ու Սերժն է մեղավոր, ձեր մոտ տենց է դրված։ Դուք չեք ուզում մտածեք, որ չէր կարող Հայաստանը միակողմանիորեն ճանաչել Արցախը։ Արցախը պետք է ճանաչվեր որպես ինքնուրույն անկախ պետություն, այ ոնց որ Կիպրոսն է հունական։ Հետո ինքը որոշեր ում է միանում։ Իրան պետք է ճանաչեին միաժամանակ ԵԱՀԿ եռահամանախագահողները, որից հետո բոլորը կճանաչեին։ Թուրքիան միայնակ ճանաչել է հյուսիսային Կիպրոսի պետությունը իբրև անկախ պետություն, իր ճանաչումը չի ընդունում ոչ ոք։ Ու ինքը պետք է այսեն զենքերով մտնի ես իրանց նշած բոլոր ռեգիոնները, որ ինքն իրան ցույց տա։ Ինչ որ մի պահ Պակիստանը ճանաչեց հյուսիսային Կիպրոսի անկախությունը։ Հույները միջազգային դաշտում մարտահրավեր նետեցին, քաշեցին դատարան, ճանաչումից հրաժարվեց Պակիստանը, ու էլ ոչ մեկ չի ճանաչել։ Էլ ոչ մեկ։ Կոնֆեդերացիա կարող ենք լինելով ինքնուրույն պետություն, ինքնիշխան պետություն, կոնֆեդերացիան ենթադրում է ինքնիշխանություն, եւ մենք պետք է պարտավոր ենք վարել
բազմավեկտոր քաղաքականություն, որտեղ այսօր ստեղ կարող է Պուտինը, վաղը չէ մյուս օրը անտի-Պուտին կարա լինի, այն մյուս օրը կարող է մի հատ ուրիշ բան լինի, հետո այն մյուս օրը մի հատ ուրիշ բան լինի, հետո Թուրքիայում ուրիշ բան լինի։ Մեզ ինչ որտեղ ինչ է ալնում։ Մեզ կարևորը մեր հետ ինչ է ալնում։ Ու դու կարաս փոխես իրավիճակը ողջ Անդրկովկասում, ու դու վրացուցել ես ուժեղ, ու դու տազիկիցել ես ուժեղ, ու քո ինքնությունն էլ է ավելի հին, ու քո պետականության փորձն էլ է ավելի հին, ու դու ուրույն դեր ունես խաղալու։ Դրա համար ես չեմ ընդունում, այս թուլակամ ինչ-որ փորձագետների ինքնահարճակիցս խնդալս գալիս է, մի բան օդից բռնեն գրեն, Էրդողանը սրա համար է ուտեջ կարեց, միշտ ուրիշի օրակարգով առաջնորդվող, ԱՄՆ-ի օրակարգով, Բրիտանիայի օրակարգով, Ռուսաստանի օրակարգով, այն մյուսի օրակարգով։ Սերժ Սարգսյանը այնքանով չէր դզում, որ ինքը Հայաստանի օրակարգով էր առաջ գնում, ու իրան անուն էի կպցնում։ Իսկանդերների վրա եք խնդում, չգիտեմ ինչ էիք անում։ Պատերազմի ժամանակ Իսկանդերը չգիտես ինչի չի կրակել։ Կրակել է մեր ուղությամբ։ Բա հետո Այդ սա 2018-ին մերժել Սերժին անուն կպցրածները ոնց եք զգում։ Շուշիի են տղեկի համար ում լքել էին։ Ովքեր չգիտեն, որ Շուշին հանձնվել է, ու մնում էին, որ կռվեին։ Ու իրանց հետո գյուլել են, որ չխոսան։ Եղել է, որ մերոնք են գյուլել, որ չխոսան։ Ու այսօր այդ գյուլացները ու գյուլելու հրաման տվածները, այսօր պագոները վրեկները շարած ինտերվյուներ էին տալիս։ Սաղ Լևոնի թայֆն է։ Ասում են Գորիս Կապան ճանապարհի կատարվածը ՀՀՊՆ-ի գործը չի։ Մենք ընդ ոչ մի պատասխանատվություն չունենք։ Արցախում ինչ որ կատարվում է, մեր պատասխանատվության գոտին չի։ Նախիջևանում ադրբեջանա-թուրքական զորավարժություններ են թուրքական տեխնիկայի կուտակումները։ Թուրքիան մտել լայսենս ու գալու է, այն կողմից է գալու։ Երազխում ինչ որ կրակադիլ գարիկ ուրախացնում է ամենաբարձր դրոշով Հայաստանի Հանրապետության։ Հեսա դրոշը տենալու են թուրքերը հետ գնան։ Մեկն էլ Լուսինե Ղազյանի իմ լսարանից շատ լավ Այսա մի հատ բաց եմ կարդամ, այդ դրոշի կապակցությամբ շատ հետաքրքիր էր գրել Լուսինեն, մի վարքյան կներեք, քանի մտքիս է, չեմ մոռանում, մենք սիրում ենք սենց կարդալով առաջ գնալ, ոչ մի բանի վրով չանցնել հենց ինձ, շատ լավ էր գրել։ Դրել է այդ դրոշը, այդ կրակադիլի դրած նկարները ու ասում է, հիշում եք չէ, որ մինչև Մահաբեր Թավիշը երասխի խաչմերուկին, Թուրքիա, Ադրբեջան, Վրաստան, Իրան, ցեղասպանությունը ճանաչած երկրների դրոշներն էին, որ էլ չկան, հիշում ենք, դե հիմա նայեք այս մենակ եռագույնին, երաս գյուղում, ու այլևս մոռացեք ցեղասպանության մասին առհասարակ, հասկանում եք չէ, թե ինչ են անում, հասկանում եք, որ այդ մեծ դրոշը հավիկ ուտա, ու չարագուշակ մարգարեություն, այս կտերը ուտելով մենք մնում ենք մենակ, ճիշտ այդ եկքը դրոշի նման, ճիշտ նույն դիրքում, դահիճների արանքում։ Դավիթ ջան, դուք անընդհատ գրում եք, что в Армении нет революционной ситуации, այսինքն դուք իմ թեզի անտիթեզը բերում եք ընդդիմության այն մեզ սաղիս պրավալի տարած թևի կոնցեպտներով, անընդհատ արգումենտացիա սաղ եք պահում իմ էջում։ Ես էլ իրան անընդհատ ջնջելու եմ, որտեղ ոնց որ ինձ էշի տեղ դրածելն եք, էլի, ես չեմ սիրում, որ ինձ էշի տեղ են դնում։ Ձեր լիդերը ասել է, հելնում եք այսինչ օր այսինչ ժամին, տուն չեն գնում, մանդատների տիրոջ մայրիկը Աննասունին հանում ենք լարենք, ասել է, ոչ մի տեղ չեմ գնում, վրաները դնելու եմ, ֆինանսավոր եմ, մինչև այս բանին հասնենք, չի ասել, մի շարակցեք ժողովրդի վրա, նետու ռևոլյուցիոննի սիտուացիի, այդ հեքիաթը ոչ իմ պատին, գնացեք ձեր պատերին գրեք, ոնց որ ատենց կնանիկով, ընդեղ լիքը կնանիկ կան, տենց գրում են, ոչ իմ մոտ։ Ես այդքան որ անկում գիշերներ օրեր եմ անցկացրել մոնիտորինգի պահելով ցույցերը, մտածելով որ ամեն օր իրանք ինչ որ քայլ կանեն, ես հավ չեմ։ Ես տեսել եմ ոնց են իրանք պրավալի տանում ցույցը։ Իմ մոտ չբերեք այդ։ Նշանակում է դուք իմ ժամանակը չեք հարգում, իսկ իմ ժամանակը վերցված է իմ երեխեքից։ Դրա համար ես այսինչ ժոստկի եմ։ Իմ երեխեքից իմ արվեստից վերցրած ժամանակը, այսինչ գալիս ես ցփնում եք այս ձևով։ Մի արեք այդ բանը։ Ես դա չեմ ընդունում, իմ երեխեքից վերցրած ժամանակը այս ձևով մանիպուլիրovat անելը ես չեմ թողում, լիսիստրատի, out of my page, դուները չի գալի գնացել, ես ճիշտն եմ ասում, այս դուք ամեն անգամ այն մյուս կետերով համաձայն ենք մենք իրար հետ, բայց այս մի կետը միշտ գաք ու ասեք ժողովուրդն է մեղավոր, ժողովուրդը չի մեղավոր, այ հենց հիմա
Չկա անտիտեզիս։ Ոչ մի ընդդիմադիր ԶԼՄ-ի կողմից չկա անտիտեզիս, այս թուրքական վակխանալիային, որ մարդկանց ուղեղներում պերֆեկտիվիներով միացրած է։ Ու դրա համար 20% գիտակից մասն պարտավոր է 100%-ի ողջ մնալու չբնաջնջվելու համար։ Ու բոլոր երկրներում ատենց ամերիկացիները ժեխ ունի, հույնն էլ ժեխ ունի, սաղը ժեխ ունեն։ Մի եկեկի մոտ մի գրեք ժողովուրդն է մեղավոր։ Չեք ուզում լսել, վիրավորվեցիք, կարաք գնաք, ես խնդիր չունեմ։ Իմ համար այն ինչ որ հիմա խայտարակությունը Հայաստանում, այդ նոյեմբերի 9-ից ընկոմ կապ չունի, դա վիբրը, после վիբրը, կապ չունի, իրանք հիմա պարտավոր են մանդատները վայր դրել, իսկ իրանք գնում են թիմ ընտրությունների, то есть իրանք անում են նույն սխալի երկրորդ անգամ։ Հիմա ես ինձ խոսում եմ։ Դամար իրանք այսինքն վերացական են խոսում, իրանք չեն ասում այսինչ օր այսինչ ժամին։ Դամար իրանք մեզ կտեր են տալիս։ Երեք սաղ օրը, այսինչ ժամանակ եմ ծախսել, սա կուտը կարդացել եմ Իշխան Սաղաթելյանի գրած։ Հարգեք իմ ժամանակը ու իմ նյարդերը, ես դες հարգում եմ։ Բոլորիդ հարգում եմ։ Ու այս ձևով խոսում եմ, որովհետև մեր երկրում բանը բանից անցել է։ Ու վсё։ Մի ասեք ժողովուրդը չգիտի։ Ես պատմել եմ ցույցի տեխնոլոգիան ըստ Ջին Շարպի, դրանից մի անգամ օգտվել է անդիմությունը դատախազության շենքի մոտ ու կպնում էր։ Ու դաշնակցության տղեկը կանգնած մի հատ մլիցու հետ մանիպուլյացիա սարքեցին սիտուացիայի, ցույցը փակեցին, ժողովուրդը կանգնած էր, չգիտեր ինչ աներ, որովհետև առաջնորդները չեն ասում, վсё, ես իմ վիզը դնում եմ, մտնում ենք այդ շենք, այդ դրանց մաման այն բանից անենք։ Երբ որ դու շենք ես մտնում, դու վերցնում ես 1, 2, 3 օբյեկտ, դու քաղաքում փոխում ես ատմոսֆերան, ժողովուրդը էլ չի վախենում, գալիս է։ Պետական ապարատի գիտակից աշխատողը էլ չի վախենում, գալիս է։ Ես շատ լավ գիտեմ այդ ոնց է լինում, որ ԱԱԾ պետը լինելով ընդդիմության մեջ նախքին փակում են ազգային ժողովի բոլոր ելքերը ու մուտքերը, բացի այն մեկից, որտեղից կարտոֆիլն ու սոխն է գնում։ Փակելուց պետք է փագես, ոչ մեկ չպետք է մտնի։ Ու տների դեմն է պետք է փագես։ Իրանց մանիպուլյացիաները իմ մոտ չեն անցնում։ Ոչ պարոն Վանեցյանի, ոչ դաշնակցության, ոչ այն մյուս 17+1-ի, որ Վազգեն Մանուկյանի անունը չգիտեմ ինչ սարքեցին։ Դուք ժողովրդի ներվերը, քանի հոգիներ հիվանդացան, ու երբ որ ես այսպես արճակատվում էի, նախ կուսակցությունները իրար վրա են գցում, ասում էին, «Էս ինչ է մեզ գցեց»։ Ես գնացի, իրանք գցեցին։ Այս մեկը մենակ գալիս էր, երբ որ ինտերվյու են վերցնում, ես սաղ բզիկները գիտեմ։ Հենց մենակ այն, որ իրար հետևից խոսում էին, իրար հետևից գնում են փակ դռների բանակցություններին, նշանակում է, որ վատ առաջնորդ է, ոչ թե ժողովուրդն է վատ։ Ու вообще, ով որ պոլիտիկայից գործ ունի, մեկը չհելնի ասի ժողովուրդն է վատ։ Ու ես էլ հարիվ չեմ, ու ինձ էլ տակտեղից չի գալիս, կոնկրետ այսօր Մոսկվայում շատ ցուրտ էր։ Այդ ծովափում չեմ, այսօր 34 աստիճաններ աթենքով, իսկ կարելի է ծովափում այս լայվ անելուց։ Բայց եկել եմ +7 ջերմաստիճանի, որ вообще սովոր չեմ արդեն։ Իմ հետ այս խաղերը մի արեք, իմ էջում, Դավիթ ջան, էլ չկրկնես այդ արգումենտները, որովհետև ես 15 միլիոն լայվ ունեմ, որտեղ քո արգումենտները հերթով, սաղ բացատրել եմ, ինչի այտենց չի։ Ու որ առաջ իրանք սաղ թափած լայվերս նայում էին, ոնց ցույցերը գնային։ Հիմա էլ պետք չի, մանդատարը վեր են ընկել, ու գնում են թիմ ընտրության, ու մեկը չի ասում իրանց առաջնորդին, ձյաձ, ինչ են գնում թիմ ընտրության։ Բայց Հայաստանի հալի ինչ ալնելու։ Սպասում ենք ստորագրի, ու սաղ հետ են ասում։ Սպասում են ստորագրի, նոր եսիմ ինչ անեն։ Ինչի, ում եք պարտք։ Ում եք պարտք, որ սպասում եք ստորագրի։ Ձյադին մեկը ասել է, ձեր Սեմագուչի, բան, սենց, այս ձյադին ինչ-որ մեկը ասել է, Ռուսաստանն է ասի, ինչ է լսում։ Շատ նոր, շատ բան կարա ասի, հետո։ Ու երբ որ իրանց ասում են, ինչ եք ընտրությունների գնում, հիմա էլ եմ ասում, չեք գնում թիմ ընտրությունների, եթե գնում են, ուրեմն մի բան գիտեն, ես ես ապացուցված փաստ է, որ իրանք չգիտեն, այն ինչ որ Հայաստանի վիճակն է այսօր սեպտեմբերի 21-ը, երևում է, որ չկա, ինչի պետք է ստորագրվի, ինչ որ փաստաթուղթ, հա? Ցյուրիխում դիվանագիտական մեծ, այսինքն հետաքրքիր մանևր իրականացնող Սերժի հետևից հայչացող մասսա, որը հիմա այսպես գլուխները, ոտերները բաց տղամարդ կնի կընտանիք գնում են Էրդողանի գիրկը։ Որ օրնա ճիշտ օր հայրենիք փրկելու համար։ Կապ չունի ինչ ասում, Արմեն Աշոտյանը ասում է վիբրից ֆալսիֆիցիրованный ու չգիտեմ ինչ։ Դուք նույնիսկ սահմանադրական process չեք սկսել ֆալսիֆիցիրованный վիբրների մաման են բանից անելու համար։ Вообще սահմանադրության մասին է խոսքը։ Երեք գոռում ես Նիկոլ Դավաճան առած Նիկոլ Հայաստան Դավաճանը լայս արեն արել, այսօր գնում ես ընտրության հետ։ Աննորմալ ենք մենք, չեմ հասկանում։ Ես կուրկ չունեմ։
տրամաբանություն չկա սրա մեջ, ասում տրամաբանություն չկա։ Թողնի տրամաբանություն, ասեմ արի ճակատդ պաչեմ, չկա։ Ու նստած իրանց սաղ մանկլավիկները Facebook-ում գրում են ինչքան վատնը սեպտեմբերի 21-ը, չգիտեմ, այս պարադը, բա ինչ եք սպասում, բա ինչ պետք է լինի։ Երեք դրել եմ բար առ բար, շիվ առ շիվ, տերև առ տերև ձեզ ցույց եմ տվել։ Հիմա թուրքական դիվանագիտությունն եմ ձեզ փորձում բացատրեմ։ Մարդը ասում է արհամարի, որ ես Ղրիմի մասին չգիտեմ, ինչ եմ ասել, դավայ ես 500-ները տուր առնեմ։ Ռուսական միդնել ու Ռուսաստանի вообще ստեղի էկզեկյուտիվները իրանց թվում է, իրանք են բանն են, էլի, հələ իմպերիա են արդեն բանես կոմենկոմ, թուրքը ռիսկ չի անի իրան եսի ինչ անի, նայում եմ խժում եմ, չի որ նայում եմ խնդալս գալիս է, ամերիկացու նայում խնդալս գալիս է, ֆրանսիացու նայում խնդալս գալիս է, այսօրվա աշխարհը տենցն է, այս ռազմորկիկը մինչև իրանք տերիտորիաներով բաժանում է երկար է տևելու, այսինքն հայ մոտ խասյաթա ուրիշ ռազմորկիկի վաղ սպագալովնի գնավ սատկի, ես այս անգամ դուս եմ եկես ու չեմ սատկում ախպեր Չեմ սատկում այս անգամ։ Ամեն անգամ որ բանի ԽՍՀՄ-ի ռազմալի պես ինչ որ տենց կուլմինացիոն պահելնի, հիմա գան Իրանի վրա հարձակվեն, Թուրքիան իրա խառնվի, հայը պետք է մեռնի, արա դու շաշեք արա։ Ով ուզում է լիդեր լինի, ով ուզում է դիակտիվ լինի։ Հո դուք դեբիլ չեք։ Ինչ թիմ ընտրություն։ Ինչ եք անընդհատ ժողովրդին մեղադրում։ Ժողովուրդը չհասկացա, ժողովուրդը չգնահատել, ժողովուրդը, բա, ախպեր ջան հասկանում ես, գնա փրկի ֆորս մաժորը։ Ոնց որ ասենք մեկը եկել է, ոտը ջարդվել է, բան ավտովթարից բան պարկացա բանին, հիվանդանոցի այդ բանին, կոյկային պարկացա, այն բժիշկը, որը գիտի ոնց պետք է բուժի, մի հատ քույրեր ասում են, հələ մի րոպե մի բուժի, մի հատ հələ սրան IQ տեստ ենք անելու։ Հիվանդ, մի հատ բանը, բազապատկման աղյուսակը մեկ էլ Մենդելեևի քիմիական տարերի աղյուսակը, հələ մի հատ պատմի տենամ։ Մեռնում այդ մարդը, մեռնելուց ինչ ասես կասեն այդ ժողովուրդը, ինչ ասես կասեն, 300,000 հոգի մարդ էլ է, ձեզ ձեն տվել է, հրապարակում կանգնել է, նոյեմբերինից մինչև հունիսի 21 էլ հասցրել է, ու դուք հելում ասում եք, որ մենք չկանք, իե, դուք չկաք արա, քուչիշուն է ինչ է ժողովուրդը հելնի առանց առաջնորդ կանգնի, դուք աննորմալ չեք, Կամ ինչ է նշանակում, եթե գնա կառավարական շենք, դուք ընդդիմությունով գնաք ազգային ժողովը փակեք։ Եթե գնում ազգային ժողով, գնում եք կառավարության շենք եք փակում։ Եթե մանասունը երկիր է ծախում, հելնում ասում եք դուք ուզում եք ընդհանրապես կրթության նախարարի հրաժարականը։ Դուք ուզում եք ընդհանրապես առողջապահության նախարարի հրաժարականը։ Դուք բողոքեցիք գրավոր, չգիտեմ ինչ ներկայացրեցիք պարլամենտում ու իշխանական ինչ-որ ֆրակցիա ընդունեց ձեր գրավոր եսիմին։ Դուք կողի համապատասխան տեղը եք գրավոր եսիմին չտարա, մեռնում աստեղ էս մարդը։ Ոտ գլուխ ձեր ջարտած պարկածը արնակամ եղած։ Իսկ կանգնել եք հեքիաթներ եք պատմում, ժողովուրդն է եղավ, պետք է փրկես այդ ժողովրդին, հետո սովորացնես, երբ ես սովորացնելու, մինչև սովորացնես կմեռնի։ Այդտեղ էլ արգումենտ ունեք, էթո մեռնի, արդարը հասնում է, արդար չի հասնում, նշանակում դու դեբիլ ես որպես առաջնորդ։ Այդտեղ որ երեխա ձեռը թողեց ու փախավ գնաց, ունդեղ չի հասկանում, ավտոն գալու է խփի իրան։ Ասես դեբիլ է, թող գնա սատկի։ Հələ դրան նայ, դեբիլ է, գնաց ճամփեն ընկավ, չեմ բռնում, դա երեխան չէ, մեծահասակ մարդը, ես տենց հիմա եղել է, խմած մարդը փողոցի մեջտեղը կանգնած է, Պիտերում է եղել, առավոտը հարբած լակած, այս կանգնել է, այս ճոճվում է ճամփի մեջտեղ, վնգալ եմ ջիպի ձեն եմ լսում, 100% գիտեմ ջիպ է գալիս, գնացել եմ թևից քաշել եմ, ճամփից հանել եմ, ասեմ ալկաշ խմած ես իմ չէ, թող ավտոն գա խփի հրա, դուք աննորմալ եք լրիվ Խմել այս ազգը, դեբիլություն է խմել, կապ չունի ինչ է խմել, կարող է պլանետակը կարող է ես իմ պետք է փրկես։ Դու ասում ես դու ընդդիմություն ես, դու առաջնորդ ես։ Դու փրկելու տակ ասում ես ես գնում եմ ընտրության։ Դե եթե ինքը ժեխա պետք է մեռնի, դու էլ գոնորդ քեզ կերած, ես իմ ինչ իդիոտ ես, դու էլ գնա քո տեղը սատկի, որտեվ եթե մենք իրար հետ իրար չենք փրկում, ես չի աշխատում։ Դու մի հատ հələ հետ միացես դիվիժենի փոխի քաղաքում։ Արցախի գլուխը կերած, ետիմ շուն Արայք Հարությունյանը, ռոժը այսքան բաց, ռեխը այսքան բաց, եկե Եռաբլուրում մանա գալի, գնում է Լևոն Տեր-Պետրոսյանի տուն։ Հեր սատկծու, տենան որ մեկը հետը չի գա։
Այսքան մարդ հերիք չի, այնքան մարդ հերիք չի։ Այսօրը սուքա, այն օրը տոնա, այսօրը շաբաթ կիրակ է, այսօրը անձրև է գալի, այն օրը պետք է գնանք քյուֆթա ուտենք, մենք երկու չգիտեմ ինչ կուսակցություններով, այն մի օրը էսիշն է, այն մի օրն էլ է, տոլը վեանը։ Հետնել ես ազգայնամետ ռադիկալ ընդդիմություն եմ, հա։ Դու էլ ես Նիկոլ։ Այ քեզ բան։ Ու գալի իմեջում են գրում, չի անցնելու, ես իմ միտքն եմ ասում։ Ու սաղ ձյաձիրը գիտեմ, որ ես ոչ մի ձյաձինը չեմ, դրա համար ասենց ասելու եմ։ Դուք ձյաձիրի անունից իմեջ մի եկեք ոչ մի բան մի գրեք, իրանք այդպես չեն մտածում։ Ընդ ուրիշ բազարներ է։ Ու այդ բազարների հոտն էլ եմ առնում, էդ էլ է հիասթափացնող, էդ էլ է զզվելի։ Ու այստեղ է հասել արդեն։ Իմ ընտրություններ։ Գեոպոլիտիկա չեմ կարում խոսամ, այ այդքան նորմալ չի էլի, որ ամեն օր ես այս պետքա կրկնեմ, որ ձեր թմերում ամեն օր նույն ուղեղա լվացքն է, որ տիպը ժողովուրդն է մեղավոր, ոնց որ այն եթիմի մոտ է, որ ժողովուրդն է մեղավոր, ուրեմն եթե ես որոշել եմ գնամ Թուրքիայի ծակը մտնեմ, այս անասուն մեղավոր ժողովուրդը թող գա հետս մտնի Թուրքիայի ծակը։ Նիկոլից ինչով եք տարբերվում։ Հետնել ֆրակ մի մասը տասը գետի անա սենցա խոսում եմ Նիկոլականա, եթե սենցա խոսում եմ Ռոբասերժական, աղբեր ինչական ուզում եմ լնեմ, կարեք հայրենիքը տուպը տղամարդավարի, դնեք քարտեզով գծեք, փրկեք, վсё։ Ով ուզում է ալնի, ուզում է ֆրանսասեր լնի, ուզում է ռուսասեր, գրողուսը ջահանդամ գյորամիշս ուզում է ալնի։ Դուք չեք ջոգում, որ դուք հողի հաշվին գումար եք խաղում, անենց ուժերի հետ, որ դες ծալած տակած դրած ունեն։ Որ այս կուտը, որ բացում է, այս եթիմի թուրք թուլեն, այսինց բացում է, այս 500-ի բազարը բացում, շատ հետարքիր հիմնավորումներ է տալիս։ Որ թեթև մոտեցեք, որ մենք նատոյի անդամ ենք, մենք միակ մուսուլման երկիրն ենք նատոյում։ Տիպը, այդ նորմալ է, էլի, մեզ պետք է դա։ Բայց Ղուրանի պերսպեկտիվայից հարամ է նատոյի անդամ լնելը։ Բայց սա մեր հասարակություններում չի բացատրվում, ռուսական հասարակությունում էլ չի բացատրվում։ Լիքը փողին մուննա ծախված Թաթարստան չգիտեմ ինչ կա, այն ադրբեջանցի անասուն աղջիկ, որ էլ Սալավյան մոտ ասում էր 5 Ղարաբաղը ձեր մոտ ելնելու, այդ շատ ռեալ է։ Ու ինքը օդից չի բերում այդ թիվը։ Ռուսին բզել է պետք, կոնկրետ լոբիստական գործունեություն է պետք անել, ռուսին բզես տիրոջ մայրիկը։ Որ թուրքին ես հավատում, ֆրանսիացուն էլ է պետք բզել, բայց անցած դարում էլ ենք բզում, չէ։ Պետք է բզես, չէ։ Դու պետք է ներկալնես, չէ, դու պետք է ասես ես չեմ ուզում այս ինչ բանը, չէ, որ լսեն։ Եթե դու չկաս, չես ասում, թուրք եկել ես, ես ուզում եմ այս 500։ Հայը ինչ է ասում։ Հայի վրա սա կոմերսանտն է ղժում։ Դնում են եթիմի խնդրանքը Էրդողանի հետ հանդիպելու մասին նյութը։ Վերնագիրն է դրածը շատ դժվար է թուրքական նախագահի մոտ պրախոտ գտնելը։ Այս ձևի ստորացված։ Ռուսաստանի խայություն, որ շատ էր սիրում, որ Նիկոլը, որովհետև շատ ազնիվ տղա է, ինքը շատ մակուր է։ Սերժից հոգնել ենք արդեն։ Ինչի՞ց եք հոգնել արդեն այ հոգնակերացներ եթիմների հավաքածուներ։ Դու ինչ ես ուզում ռուսից։ Անեսը թուրք չեմ ուզում։ Ասող չկա։ Այդ ասողը բիզնես ֆորում է անում, ասում է ես ինձ խելոք համեստ բարի կպայեմ Հայաստանում, ուզում եմ 3 պաշտոնական լեզու լինի՝ հայերեն, ռուսերեն, անգլերեն։ Անգլերենը անգլախոս թուրքերի համար, ռուսերենը ռուսախոս տազիկների համար։ Ես սիրել առևտուր, ես շատ սիրել առևտուր, ճանապարհները բացվել, ես դե Մոսկվա հաստատված միլիարդատեր ավելի շատ միլիարդ սարքել։ Ասես եթիմի թուլա, դու քեզ էլ են ուտելու, միլիարդդ էլ են ուտելու, հայվան։ Անասուն են, չեն հասկանում, որ էլիտա են։ Ազգը մարմինը, հոգևոր առաջնորդները դասը, ռազմական առաջնորդները դասը, քաղաքական առաջնորդները, կուպեյչիսկի սաստավ, բիզնեսմենները, բաները, դուք գլուխն եք այդ եթիմներ։ Դուք ասում եք թող գա ոչինչ։ Թուրքը թող թույն սրսկի, պարալիզացնի մարմինը, ես կարևոր ընդ գլուխ բան, սս նստած կլնեմ, այդ կայլասկեն էլ ինձ բանը կբերի։ Ռուսաստանը такая скайласка կդնի, այտենց ողնաշարը չի աշխատում, парализованный сидишь такой, руки не работают, ноги не ходят, ничего, էլի, ստուկը տայսս թափում է, նյարդային համակարգը տանջատած է։
բայց հարուստ շորերի մեջ է ցակած ու կայլասկեն այսս հարուստ կայլասկա է ասես ստացես ասես ձողիկով կողքից է բանա գալի ֆրանսիական ամերիկյան ուտելիքա գալի այսպես ու թուրքն է կայլասկետ քշում մի օր ուզեց սարից ներքև կգցի կարա գետը լսնի կարա տանի դերիզով թազուց քեզ մորթի իսկ դու գլուխն ես սենց դոդ ստել ես այսպես Ոնց կարաք չհասկանաք, որ դուք այդ Ապրիչում Սամվել Կարապետյանը նաև ինչ էր ասել, այս պատերազմը հատկությունը։ Այսինքն սև ու սպիտակ, նոր ու նախկին, հիմա ավելանում է աղքատ հարուստ։ Ու տենց մի հատ շարժում է սկսել, որ ինքն իրեն հայտարարում է ռուս հայկական ինչ որ չգիտեմ ինչերի եսի ինչ, ու ինչ կոնցեպտ են, ասում է պատերազմում հարուստի երեխա չի զոհվել, մենակ աղքատի երեխա է զոհվել։ Ասում է Արցախին 50 միլիոն է տալու, որ Արցախին, այն որ ստատուս չունի ու հեսա թուրքը ուտելու է, որ Արցախին։ Որ Էրդողանի հետ համաձայնվում են հանձնեն։ Այն որ նախ ստատուսը լուծեք, նախ կորցրածը հետ բերեք, հետո նստեք եսի ինչ խոսացեք։ Սա Պաղեստինին ալամ աշխարհի 50 միլիարդ էր առաջարկում, ոչ ասեցին։ Ասում են անկախությունից հրաժարվեք 50 միլիարդ կտանք։ Այս Եթիմինը 5 միլիարդ են տվել։ Հիմա մեկ եկել է այն Արցախին, որ մնացել է, ասում է 50 միլիոն եմ տալի։ Այս ճամփեքն էլ ասֆալտները, որ սարքում է, որ այդ ժողովուրդը ասում է, այ ասֆալտ, Գյումրի մոտանավակայան, դա թուրքերի համար է, թուրքերին է մնալու։ Այն սաղ ինչ որ Արցախում կառուցվել էր, սաղ տվին թուրքերին։ Հիմա էլ են տալու թուրքերին։ Այն որ ասում են իբր Սերժը բան չի կառուցել, եսի ինչ Եկա состояние, տրվելա պրոստը այսս, տուպ այսս, տրվելա թուրքերին։ Ինչի համար է Էրդողանը Թուրքիան և ԱՄՆ վճռորոշորեն ընթացք են տալիս 100 միլիարդ դոլարանոց ազատ առևտրային համաձայնագրին։ Ժողովուրդ ջան, ինտերնետս որ գնում է, դուք մի գնացեք, ինքը էլի հետ է գալու, մի քիչ sense բաներ լինում է տեխնիկական։ Այս հոդվածն էլ եմ դնելու թուրքական հրապարակումից է ոլորտը, նավթի, գազի, էներգիայի ոլորտը դարձել է ամենաառաջնային պրերոգատիվն է, այսինքն կներեք, Տելեգրամում աշխատում է, բայց լայվերս տենց բաներ է լինում, մեկ-մեկ հարցակում է լինում, ոչինչ։ Կդնեմ անպայման նայեք, որովհետև այն, ինչ որ Ռուսաստանի Դաշնություն կներեք, էլի որ սենց է լինում, շատ ներողություն, միտքս էսա ամփոփեմ, ավարտեմ ու գնամ։ 100 միլիարդ դոլարանոց առևտրային, ազատ առևտրային համաձայնագիրը Թուրքիայի և ԱՄՆ-ի միջև ենթադրում է Թուրքիայի ամենաառաջնային խնդիրը։ Ինքը տնտեսապես երբեք չի կարող Ռուսաստանի հետ ունենալ նման ծավալի փոխհարաբերություն, որքան որ Եվրամիության և ԱՄՆ-ի հետ իր համագործակցությունը, և ինքը գործում է որպես հակաչինական տերմինալ Մերձավոր Արևելքից մինչև Կենտրոնական Ասիա, այդ իսկ պատճառով Ռուսաստանը և Չինաստանը Աֆղանստանի վերականգնման խնդրով դիալոգի էին հրավիրել Պակիստանին և Իրանին առանց Թուրքիայի։ Այսինքն Թուրքիան այս առևտրի խաղը դեռևս խաղալու է ու օգտվելու է Հայաստանից և Արցախից որպես աչոք հավաքոցի մյուս ճամբարներում, որտեղ կտեսնի, որ ունի փոքր-ինչ տկարություն, կօգտագործի Արցախի գործոնը, օգտագործի մեզ։ Այս ճանապարհները շատ կարևոր են Արևմուտքի համար, որովհետև իրենք ցանկանում են Ռուսաստանը շրջանցելով նավթագազային մեծ օղակ ստեղծել բերել Եվրոպայի հարավից լցնել, որպեսի արդարացնեն հյուսիսային հոսքի ինչ խափանումները սկսեն արդեն